նախաձեռնողների անունից շնորհակալություն եմ հայտնում, որ հետաքրքրություն ցուցաբերեցիք եւ աշխատանքային օրվա վերջում հոգնած, բայց այդուհանդերձ հետաքրքրությամբ եկել եւ մասնակցում եք հանդիպմանը։ Կարճ, քանի որ սա մեր առաջին հանդիպումն է, համառոտ ասեմ սրա նախապատմությունը, ինչպես ստացվեց, որ սա եղավ։ Դե, որքան հասկանում եմ, մենք բոլորս թեկուզ անմիջականորեն իրար չենք ճանաչում, բայց ընդհանուր ընկերներ ունենք եւ շատ հաճախ եղել են դեպքեր, երբ որ ընկերական միջավայրում նստել խոսել ենք համասանի խնդիրներից եւ բոլորս էլ իսկապես մտահոգ ենք եղել առանձին պրոբլեմների լուծման հարցում, եւ սա դեվել է տարիներ, տարիներ շարունակ այսպես եղել է։ Բայց ի վերջո վերջինի երևի թե 2 տարվա ընթացքում շատ հաճախակի են այդպիսի հանդիպում քննարկումները եւ որոշեցինք ինչու՞ չէ հավաքվել, ինչ-որ ձևով ֆորմալացնել մեր հանդիպումները եւ բարբերական բնույթ տալ դրանց, մի քիչ հրապարակային նաեւ, հասկանալ ինչ խնդիրներ կան ընդհանուր մեր բուհական միջավայրում, ինչպես ենք տեսնում այդ լուծումները, նաեւ ինքներս առաջարկենք ինչ-որ սցենարներ, եւ ծնվեց գաղափարը, սրա գաղափարը, սա ընդամենը մեր առաջին, հա, Անդրանիկ հանդիպումն է, կիսաֆորմալ կամ կարելի որոշ չափով ոչ ֆորմալ համարել, սրան հաջորդել են էլի այսպիսի նախաձեռնություններ։ Թեման այսօր մենք վերցրել ենք բուհական կառավարման խնդիրները եւ երկու բանախոս ունենք այսօր, պարոն Սողոմոնյանը եւ պարոն Ռոբերտ Քոչարյան։ Պարոն Սողոմոնյանը այսօր կներկայացնի իր տեսակետը, իր պատկերացումները հիմնախնդրի վերաբերյալ, մասնավորեցնելով ԵՊՀ օրինակով, եւ արդեն պարոն Խաչատրյանը որպես փորձագետ իր դիտարկումները կներկայացնի։ Պարոն Սողոմոնյան բոլորը ճանաչում եք, մեր ընկերն է, մեր գործընկերը, ունի հարուստ վարչական աշխատանքի փորձ, Երևան Պետական Համալսանի սկզբում դեկանի տեղակալ, ապա գիտքարտուղար եւ նաեւ պրոռեկտոր, պատմական գիտությունների տեխնացու դոցենտ։ Պարոն Խաչատրյանը ցավոք դեռ այստեղ չէ, բայց շուտով մեզ կմիանա, նա կրթության կառավարման եւ կազմակերպման ոլորտի փորձագետ է, Բրիսովի անվան լեզվահասարակագիտական համալսանի որակի ապահովման եւ բարեփոխումների կենտրոնի ղեկավարը, նաեւ կրթության կառավարման եւ պլանավորման ամբիոնի վարիչ, բանակցիրական գիտությունների տեխնացու։ Ես կուզեի նաեւ մի փոքր նաև պարոն Խաչատրյանը գա, նաև ներկանայինք, ես սկսեմ ինձնից, Նարեկ Գալստյան, Երևանի Պետական Համալսանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի դոցենտ, քաղաքական գիտությունների տեխնացու, այսօր պատիվ ունեմ մոդերատորություն անելու, հա, եթե կարելի է այդպես ասել, դե խնդրեմ մյուսները։ Ես ներկայացնեմ, թե քան որ պարոն Սողոմոնյանը ինչքան հասկան բոլորին ճանաչի, ես ներկայացնեմ այս նշանը, նկատի ունեմ մարդկանց, թե մարդիկ իրանք այսպես ներկայանան ու որ ճանաչեն, երի եսպես մեկս մեկի համել ինչ-ի՞նչ, հա՞, դեց ալենից էլ սկսի, ես դասախոսական կազմի միակ ներկայացիչը, ոչ թե ամբողջի բոլորիս, ասենք ներկա գտնվողների միակ գին, այլ դասախոսական կազմի միակ գին ներկայացիչը, նաև Երիցյան, հանրային կառավարման եւ ֆինանսական մաթեմատիկայի ամբիոնի դասախոս, հետո որից հետո նստած է Ալենա Ղևոնդյան, քաղաքական ինստիտուտների գործընթացների ամբիոնի դոցենտ, Մովսեսը Դեմիրճյան, նոր անվանումը չգիտեմ ամբիոնի, որովհետև միացրեց մի քանի բան՝ տրամաբանության, փիլիսոփայության տեսության, պատմության, մի խոսքով ինչ որ կա տեսության հետ կապված այդ ամբիոնի դոցենտը, Նարեկ Հարությունյան, սոցիալ-տնտեսական աշխարհագրության ամբիոնի դոցենտ, Էրիկ Դակցյան, միջազգային հարաբերությունների եւ դիվանագիտության ամբիոնի ասիստենտ, Խաչիկ Աղաբաջյան, մեր մեջի միակ ուսանողը, այսպես ասենք, միջազգային հարաբերությունների ֆակուլտետի
տարածաշրջանային քաղաքականություն ծրագրի ուսանող Լևոն Հովսեփյան, պետական համալսարանի գիտական քարտուղարը, Էլի քաղ ինստիտուտներ գործընթացներ ամբիոնի դոցենտ, Էմիլին առաջի անգամ եմ այսօր ես ճանաչել։ Ես համալսարանը կանում, համալսարանը դասավորում ոչ համալսարանում, որ 10 տարի հնարավորություն ունեցած վայր համալսարաններից մասնակցելու։ Ինչ մասնակետ եք, Էմիլ? Իրավաբան։ Գևորգ Էմին Տերյանը մեր համալսարանի լրատվական հանրային կապերի ծառայության ղեկավարը, Տիրայր Վարդազարյան, քաղաքացիական դատավարության իրավունքի ամբիոնի դոցենտ, ճիշտ եմ ասում, ասիստենտ, դոցենտ, կապ չունի, Արսեն Բաբաջանյան, մեր կիսահաղորդիչների ֆիզիկայի համեցեք, եկիք, մինչև եկեք, մենք որոշեցինք ծանոթանալ։ Արսեն Բաբաջանյան, մեր կիսահաղորդիչների ֆիզիկայի և միկրոէլեկտրոնիկայի նախկին անվանումն է, դեպքես հիմա մոռացել եմ, որովհետև այո, կարող եք իրական էլեկտրոդինամիկայի մոդելավորման ամբիոնի վարիչը, Սարգիս Աղայան, կենդանաբանության ամբիոնի ասիստենտ, Միքայել Մալխասյան, հայոց պատմության ամբիոնի դոցենտ, Արշալույսը Գալստյան, հայ գրականության ամբիոնի դոցենտ, Հարությունը Մովսիսյան, ռեգիոնալ երկրաբանության ճարտարագիտական բարոյությունների հետապնդման ամբիոնի դոցենտ, Արսենը Թավադյան, քաղաքացիական իրավունքի ամբիոնի դոցենտ և Վահեն Հովանեսյան, քաղաքացիական դատավարության ամբիոնի վարիչ։ Բոլորին ես էլ եմ շնորհակալություն հայտնում, հոգնած օրվա վերջին այսպես գալու և որպեսզի շատ է երկար չսկսենք, սկսենք մեր զեկուցումը, պարոն Խաչատյանին խնդրելով զեկուցման վերաբերյալ հանդես գալ փորձագիտական գնահատմամբ, չնայած այսօր նա ամբողջ օրը փորձագիտական գնահատման պրոցեսների մեջ է եղել։ Թեման առանցքային նշանակության թեմա է, թեև մենք այսպիսի թեմաներ շատ-շատ ունենք համալսարանական գործունեության հետ կապված բազմաթիվ թեմաներ կան և տաստված հաջողություն լինի այս գործերին և մենք կարողանանք շատ թեմաներ քննարկենք։ Եվ հարցերի հարցի իհարկե մարդիկ են, մարդկանցից ենք սկսում, ցանկացած լավ բան, ցանկացած տեղաշարժ, ցանկացած փոփոխություն մարդկանցից ենք սկսում, բայց ինչը փոխել, ինչպես փոխել, ինչ անել, ինչից սկսել, հա, դա հարցեր են, հարցերի թնջուկ են, որոնք որ շատ դեպքերում արդեն գիտական այսպես դիսցիպլինի մակարդակի են հասնում։ Զեկույցի ընթացքում 3 հիմնական գործողություններ եմ անելու, ներկայացնելու եմ Երևանի պետական համալսարանի մարդկային ռեսուրսների կառավարման համակարգը, փորձելու ենք այդ կառավարման համակարգի բաղադրիչներին տարերին տալ գնահատական մարդկային ռեսուրսների կառավարման համակարգի գործառույթների շրջափուլի դիրքերի, չուտով որ կներկացնեմ կիմանանք ավելի մանրամասն դա ինչա, և այն լուծումները, որոնք այսպես իդեայի գաղափարական մակարդակում կան որոշակիորեն նախանշված, փորձենք մեր քննարկման միջոցով տեսնել դրանց այսպես կոչված feasibility-ին իրականանալիության աստիճանը, և իհարկե որից հետո պարոն Խաչատրյանը հանդես կգա գնահատականով փորձագիտական և որին էլ կհաջորդի քննարկումը։ Մարդկային ռեսուրսների կառավարման համակարգ ուսումնասիրելիս իմ կարծիքով ես իհարկե չեմ հանդիսանում այդ ոլորտի մասնագետը, պարզապես իմ մեջ խոսում է տարիների այսպես ասած փորձը որոշակի առումով, պետք է դիտարկենք 3 հիմնական բաղադրիչ՝ նորմատիվ իրավական բազան, սուբյեկտները, թե ովքեր են իրականացնում այդ կառավարման գործընթացը և ընդհանուր առմամբ գործընթացները իրենցից ինչ են ներկայացնում։ Այստեղ ներկայացված է այդ շրջափուլը, ընդհանրապես մարդկային ռեսուրսների կառավարման մասնագետները իհարկե պրոցեսների վերաբերյալ, պրոցեսների անվանումների վերաբերյալ տարբեր մոտեցումներ ունեն, ես ներկայացնում եմ Եվրոպական համալսարանների ասոցիացիայի կողմից մարդկային ռեսուրսների կառավարման այսպես գործիքակազմի շրջանակներում այս մոտեցումը, որտեղ այս գործառույթների հետևյալ շրջափուլը, որ մարդկային ռեսուրսների կառավարման գործընթացներն իրենցից ներկայացնում են գտնել լավ կադրերին, հրապուրել, գրավել նրանց, ընտրել, ընտրության պրոցես կազմակերպել, վերապատրաստել, զարգացնել, ապահովել առաջխաղացումը և պահել։
Անցնենք համալսարանի նորմատիվ իրավական բազային, ես իհարկե այստեղ շատ երկար մանրամասն կանգ չեմ առնի, պարզապես ուզում եմ ձեզ ներկայացնել բոլոր այն նորմերը, երևում է, չէ, այդտեղից, բոլոր այն նորմերը, որոնք կամ անմիջապես կարգավորում են կամ այս կամ այն կերպ առնչվում են մարդկային ռեսուրսների կառավարմանը։ Դրանք պայմանականորեն կարելի է դասակարգել որպես ընդհանուր բնույթի նորմերի, որը համալսարանի կանոնադրությունն է, զարգացման ռազմավարական ծրագիրն է, ֆակուլտետի կանոնադրությունն է։ Կարևոր է այստեղ նշել համալսարանի մարդկային ռեսուրսների կառավարման գլխադասային մարմնի, անձնակազմի կառավարման և իրավական ապահովման վարչության կանոնադրությունը, մարդկային ռեսուրսների կառավարման համակարգի զարգացման հայեցակարգ 2017 թվականին ընդունված վարչական պաշտոնների ուսումնաօժանդակ ինժեներատեխնիկական հաստիքների դասակարգման կանոնակարգը, ֆակուլտետի դեկանի, ամբյոնի վարիչի, պրոֆեսորալ դասախոսական կազմի և գիտական համակազմի ընտրության ընթացակարգերը, և այսպես որ ավելի նաև աջակցող որպես իրավական նորմ, դասախոսների որակավորման բարձրացման ծրագիրը, դրա իրականացման կանոնակարգով, ինչպես նաև այլ իրավական ակտեր, կարգապահական կանոններ, լրավճարների կարգ, որոնք այս կամ այն կերպ առնչվում են մարդկային ռեսուրսների կառավարման, թեև շատ ու շատ այլ նորմեր կարող են առաջվել այդ կառավարմանը։ Անմիջապես անցնենք, այսպես ասած, մեր կողմից նկատված խնդիրներին, որոնք որ վերաբերում են նորմատիվ իրավական համակարգին և առնչվում են վարչական ուսումնաօժանդակ կազմի, այսպես, կազմի։ Մեզ մոտ ուրեմն բացակայում է, ոչ մի նորմով ֆիքսված չէ, կենտրոնական վարչակազմի և ուսումնաօժանդակ կազմի համալրման, զարգացման, առաջխաղացման, մոնիտորինգի, գնահատման հենքը, իրավական հենքը, ո՞րն է, չկա այդպիսի, ուրեմն բան մեզ մոտ ցավոք սրտի չկա, և վարչական կազմի հետ կապված նաև պետք է ասենք, որ դեկանի մեծ լիազորություն, դեկաններ ունեն շատ մեծ լիազորություններ, ու այդ մեծ լիազորությունների դիմաց նրանց ընտրության ժամանակ ներկայացում են շատ չնչին պահանջներ, այսպես ասած, անհավասարակշիռ վիճակ է, և չնչին պահանջներն են ընդհանրապես գիտական աստիճանը և կոչումը, և առնվազն 5 տարվա գիտամանկավարժական աշխատանքի ստաժը, որ վարչական կազմի հետ կապված ինչ ենք մենք, այսպես ասած, նկատել, ինչ խնդիրներ ենք նկատել նորմատիվ համակարգում։ Նորմատիվ համակարգում պրոբլեմը պրոֆեսորադասախոսական հաստիքների հետ կապված հետևյալն է, որ բոլոր պաշտոններին պրոֆեսոր կլինի, դոցենտ կլինի, ասիստենտ թե դասախոս, նույնատիպ պահանջներ են ներկայացվում մրցութային ընտրության ժամանակ։ Այդ պահանջներն են, որ վերջին 5 տարում տպագրված լինի մենագրություն, դասագիր կամ առնվազն 3 գիտական աշխատանք և դասախոսների որակավորման բարձրացման ծրագրին մասնակցություն, այսինքն պահանջների համահարթեցումը հիերարխիայի բոլոր այդպես սանդղակներում, և մրցույթն է բավական այսպես բազմաթիվ գործընթաց, բազմաթիվ խողովակներով է անցնում, որակավորման մի հատ մանդատային հանձնաժողով է մտնում, այնուհետև գնում ռեկտորի մակագրմանը, հետո ամբյոնի կարծիք, հետո ֆակուլտետի մրցութային հանձնաժողովի քննարկում, ֆակուլտետի գիտխորհուրդ, և եթե պրոֆեսոր կամ ամբյոնի վարիչ է, ապա գալիս է համալսարանի գիտական խորհրդով հաստատվում է։ Խնդիրներից մեկն էլ վերաբերվում է նրան, որ ասիստենտի համար պաշտոնապես սահմանափակված է, ուրեմն մագիստրոսական ծրագրերում դասավանդելը։ Ընդհանրական բնույթի խնդիրները նորմատիվ համակարգի հետ կապված հետևյալն է, որ մարդկային ռեսուրսների կառավարման համակարգի զարգացման ռազմավարություն չկա։ Ընդունված է ընդհանրապես հայեցակարգ, որի դրույթները դեռևս ցավոք սրտի, ես կարծում եմ, գերազանցապես օբյեկտիվ պատճառներով պայմանավորված կյանքի չեն կոչվել, բայց ռազմավարությունը իրենից շատ ավելի լուրջ փաստաթուղթ է ներկայացնում և իրենից ներկայացնում է իրավիճակի մանրամասն հետազոտում, համալսարանի ռազմավարական նպատակների արտացոլում, մարդկային ռեսուրսների կառավարման ռազմավարության մեջ և այլն, և մի կողմից ունենք մարդկային ռեսուրսների կառավարման համակարգի զարգացման հայեցակարգ, և մյուս կողմից ունենք վարչություն, որի այս երկու հայեցակարգի հայտարարած դրույթները և այս վարչության անձնակազմի կառավարման և իրավական ապահովման վարչության գործառույթների անհամապատասխանություն գոյություն ունի։ Հաջորդ բլոկը, այսպես ասած, հանդիսանում են սուբյեկտները, նրանք, ովքեր որ իրականացնում են կառավարման գործընթացները։ Պայմանականորեն մենք կարող ենք դասակարգել անհատների, ռեկտորը, պրոռեկտորները, վարչական ստորաբաժանումների վարչությունների պետերը, ղեկավարները, գիտակրթական ստորաբաժանումների ղեկավարները, այսինքն ինստիտուտի տնորեն, դեկան, կենտրոնի տնորեն, ամբյոնի վարիչ, լաբորատորիայի վարիչ,
Մասնագիտական ստորաբաժանում արդեն նշեցինք անձնակազմի կառավարման իրավական ապահովման վարչությունն է եւ աջակցող ստորաբաժանումների օրինակներ, որտեղ կարող ենք ելնել որակի ապահովման կենտրոնը հետ գուհական լրացուցիչ կրթության վարչությունը։ Ընդհանրապես մարդկային ռեսուրսների կառավարման համակարգի կառուցվածքի հետ կապված տարբեր մոդելներ կան, տարբեր համալսարաններում, տարբեր կրթական համակարգերում տարբեր մոդելներ են գործում։ Այդ մոդելները ստորև կարող ենք ներկայացնել։ Հիմնական մոդել, երբ որ կենտրոնացված է, մարդկային ռեսուրսների կառավարումը մի մարմնի ձեռքում է գտնվում, բայց այդ մարմնի աշխատողները, կառույցների աշխատողները, այսպես տարալուծված են ֆակուլտետների մեջ, ամեն մեկ ինչ որ մի կամ մի քանի ֆակուլտետի կամ մեկ կամ մի քանի բաժնի գծով, այսպես մասնագիտացված է, կոորդինացնում է, իրականացնում է մարդկային ռեսուրսների կառավարման գործընթացը։ Կա որ կենտրոնացված մարմին է, եւ նրա աշխատակիցները ոչ թե ըստ ստորաբաժանման են աշխատում, այլ ըստ ֆունկցիայի են աշխատում։ Այսինքն կոնկրետ մեկի պարտականությունը գտնելու ֆունկցիայի մեջ է, մյուսը առաջխաղացման հարցերով զբաղվելու մեջ է, մյուսը հրապուրելու հարցերով զբաղվելու մեջ է։ Մեկ այլ մոդել կա, որ այսպես շատ ավելի ապակենտրոնացված վիճակ է իրենց ներկայացնում, մարդկային ռեսուրսների կառավարման համակարգի կենտրոնացված հատվածը փոքր է, մի փոքր թիմ է այսպես հանդես գալի, որը որ ավելի շատ ռազմավարական բնույթի հարցերով է զբաղվում եւ համակարգում է, իսկ այսպես ասած մնացած աշխատողները համակարգի գտնվում են հենց տեղում, ստորաբաժանումներում, գիտակրթական եւ վարչական ստորաբաժանումներում են գտնվում։ Ինչպիսին է Երևանի պետական համալսարանի մարդկային ռեսուրսների կառավարման համակարգը։ Մենք ունենք կենտրոնացված կառուցվածք եւ մարդկային ռեսուրսների կառավարման արդի պահանջների մասամբ համապատասխանող գործառույթներով, պարզապես նախկին կադրերի բաժնի գործառույթների համեմատությամբ մենք ունենք դրական տեղաշարժ, այն է, որ այսօր այդ կառույցը սկսել է վարչական պաշտոնների անձնագրավորման գործընթաց։ Այսինքն, եթե նախկինում միայն հաշվառման գրանցման բնույթի աշխատանքներ էր կատարում որպես նախկին կադրերի բաժին, այժմ որոշակի տեղաշարժ իհարկե ունենք եւ կարեւոր իհարկե տեղաշարժ է, որ վարչական պաշտոնները անձնագրավորում ենք։ Եվ ֆակուլտետների ու այլ ստորաբաժանումների ղեկավարների ֆունկցիաները մարդկային ռեսուրսների կառավարման տեսանկյունից ոչ ֆորմալ են։ Այսինքն իրենք պարզապես այդ գործընթացները կատարում են ինտուիտիվ ձևով, ով ինչպես որ հասկանում է, ով ինչպես որ կան իր կոգնիտիվ, այսպես ասած, մակարդակի վրա են գտնվում։ Մեր վարչության ուրեմն գործառույթները, առաջին կետը կարող ենք չկարդալ, սա նույն կադրերի բաժնի գործառույթն է, եւ երկրորդ կետը, որ հայտարարված է իր կանոնադրությամբ, մշակելն է համալսարանի աշխատողների վերապատրաստման, ատեստավորման, պաշտոնական առաջխաղացման ընթացակարգերը, պաշտոնների անձնագրերի նախագծերը, ապահովել աշխատողների վերապատրաստման պատշաճ եւ ատեստավորման գործընթացի պատշաճ, ուրեմն իրականացումը։ Հայեցակարգը, որ ընդունվել էր, շատ ավելի շատ ֆունկցիաներ էր նախատեսում, որ պետք է իրականացներ, եւ այդ հայեցակարգով նախատեսված էր ձևավորել հենց մարդկային ռեսուրսների կառավարման վարչություն, ստորև բերված ֆունկցիաներով, եւ պետք է ձևավորվեր նաեւ համապատասխան հանձնաժողով, ռեկտրի նախագահությամբ, որպեսզի նշված գործընթացները համակարգվեր, իրականացվեր, ինչը որ ցավոք մինչ այժմ տեղի չի ունեցել։ Եվս մեկ անգամ ուզում եմ մենք նայենք այս շրջափուլին, գործառույթների շրջափուլին, մարդկային ռեսուրսների կառավարման, որոնք նաև որպես գործառույթ իրականացվելու ընթացքում դառնում են գործընթաց, այսինքն գործառույթը վերածվում է գործընթացի՝ գտնել, հրապուրել, ընտրել, վերապատրաստել, ապահովել առաջխաղացումը, պահել։ Եթե փորձենք այդ գործընթացներին համասանուն կադրային քաղաքականությանը տալ այդ գործընթացները, այսպես ասած պլյուս մինուս անենք, տեսնենք որը կա, որը չկա այս տեսանկյունից։ Մեզ մոտ բանից պարզվում է, բացակայում են գտնելու, հրապուրելու, առաջխաղացումն ապահովելու մեխանիզմները, ֆորմալ մեխանիզմներ, որպես այդպիսի մենք չունենք, որպես գործընթաց։ Անկատար են ընտրության մեխանիզմները, սա ընդհանրական գնահատական է։ Վերապատրաստման գործառույթը միայն վերաբերում է պրոֆեսորա դասախոսական կազմին, մնացած աշխատակազմերը, համակազմերը չեն վերապատրաստվում, չի տարածվում նրանց վրա։ Գնահատման մեխանիզմներից գործում են միայն ուսանողական հարցումները։ Այժմ այս ուստարվանից, ես չգիտեմ ինչպես կընթանա, բայց մենք նախորդ տարի նախատեսել ենք, որ հոկտեմբերից սկսենք
կրթական ծրագրերի մոնիտորինգ, որը ելի իր մեջ պարունակում է գնահատման մեխանիզմ։ Եվ պահելու, այսպես ասած, գործառույթը փնտրահարույց է սակավ ռեսուրսների, սակավ միջոցների եւ ոչ այնքան հստակ քաղաքականության պատճառով։ Հիմա կոնկրետ համալրման հետ կապված խնդիրները փորձենք նշել։ Ինչպես ասացինք, վարչական եւ ուսումնաօժանդակ անձնակազմի մրցութային ընտրության համակարգ գոյություն չունի, բաց է մնում նաեւ ոչ լրիվ բեռնվածությամբ արտաքին եւ ներքին համատեղող դասախոսների համար այսպես չափանիշների հարցը։ Լավ, եթե ասենք լրիվ հաստիկով աշխատողների համար սահմանում ենք ինչ-որ պահանջներ, տպագրած աշխատանք, չգիտեմ, ստաժ եւ այլն եւ այլն, ապա այս մյուս մարդկանց, ովքեր որ սկզբունքորեն քիչ չեն, մոտ մի 300 հոգի են այդ համատեղող դասախոսները, ու 1200 ընդհանուր այսպես մեր հիմնական դրույքով աշխատող մեր մշտական կազմն է 300 համատեղողներն են։ Այս մարդկանց համար որևիցե բան չի գործում, այսպես ասած։ Այստեղ որոշակիորեն ինչ-որ տանտրամաբանական բան գոյություն ունի։ Պրոֆեսորադասախոսական կազմի պաշտոնի այդ մրցույթները իրականացվում են ըստ անձի։ Այսինքն նայում ենք հենց Պողոսի, հայտնի Պողոսի պաշտոնի ժամկետը վերջացավ, ուրեմն իր մասով հայտարարում ենք մրցույթ։ Տարվա մեջ երկու անգամ նայում ենք, այդպես գույքագրում ենք, տեսնում ենք, ում պաշտոնի մրցույթը վերջացավ, այսինքն մենք մրցույթ իրականացնում ենք ոչ թե ելնելով կրթական ծրագրի պահանջներից, կրթական վերջնարդյունքներից եւ այլն, այլ պարզապես ըստ անձի է ամեն ինչը տեղի ունենում, խիստ անձնավորված է մեզ մոտ։ Սահմանափակումներ կան մրցույթի տարածման հետ։ Ըստ կանոնակարգի մրցույթը միայն տարածվում է Երևան պետական համալսարանի կայքերում, թե ովքեր են նայում դա, չգիտենք։ Այսինքն իրականում մրցույթ որպես այդպիսին այդքան էլ տեղի չի ունենում։ Ես չէի ասի իհարկե համատարած, բայց առկա են նաև սուբյեկտիվ դրսևորումներ ասպիրանտների ընտրության, ինչպես նաև դրսից կադրերի, տարբեր կադրերի ներգրավման հարցում։ Մոնիտորինգի եւ գնահատման հետ կապված որպես գործընթաց։ Տեսեք, ասացի, որ վարչական պաշտոնների անձնագրերի նկարագիր է, այսպես ասած, պասպորտիզացիա է տեղի ունենում։ Բայց ո՞րն է այստեղ խնդիրը։ Այդ պասպորտիզացիան ոչ թե տեղի է ունենում հաշվի առնելով, թե ինչ գործառույթներ են անհրաժեշտ եւ այդ գործառույթների իրականացման համար ինչ գիտելիքներ ու հմտություններ են անհրաժեշտ, այլ պարզապես գրվում է այն, թե ինչ են անում, ես ինչ եմ անում կոնկրետ այս պահին, ես անձս նստած այստեղ այս գործի վրա ինչ անում եմ, պարզապես դա է ֆիքսվում, ոչ թե այն է ֆիքսվում, թե ես ուրիշ ինչ պետք է անեմ, ինչն էլ իհարկե պետք է բխեցվեր ըստ էության ընդհանուր համասարանական ռազմավարական զարգացման ծրագրից։ Այսինքն դեֆակտո սկզբունքով է տեղի ունենում պաշտոնների անձնագրավորման գործընթացը։ Մոնիտորինգի, այսպես ասած, համակարգի բացակայություն է, ինչպես պրոֆեսորադասախոսական, այնպես էլ վարչական պաշտոնների դեպքում, դասախոսների ինքնագնահատում չկա, peer review, այսպես ասած, գործընկերոջ գնահատում չկա, անմիջական ղեկավարի կողմից գնահատում չկա, որ օրինակ ասենք կարող էր լինել դասալսումների տեսքով։ Եվ միակ մեխանիզմը ուսանողական հարցումները ուսանողներին չեն մոտիվացնում հաճախ, որովհետև ուսանողները հիմնականում դժգոհում են այն բանից ելնելով, որ ասում են մենք գրում ենք, բայց մեր գրածը ոչ մի ընթացք չի ստանում։ Այսինքն այս համակարգը ևս ունի կատարելագործման կարիք, զարգացման վերապատրաստման հետ կապված, ուրեմն նշեցինք, որ վարչականի հետ կապված մենք այդ խնդիրը ունենք։ Պրոֆեսորադասախոսական կազմի համար ներկայումս փոխվել է դասախոսների վերապատրաստման, դասախոսների որակավորման բարձրացման ծրագիրը փոխվել է, եւ այստեղ բավական այսպես պոզիտիվ էլեմենտներ են մտել, եւ դասախոսները այսօր printel ծրագրի, Erasmus-ի printel ծրագրի շրջանակներում վերապատրաստվում են տեղեկատվական եւ հաղորդակցական տեխնոլոգիաներով իրականացնելու իրենց դասավանդումը եւ ակտիվ ուսուցման կոմպոնենտներ դնելու, բայց արի ու տես այստեղ էլ խնդիրը նրանում է կայանում, որ զգալի մասը պատրաստ չէ ներգրավել ամբողջությամբ, այսինքն այդպիսի պրոցեսի մեջ, որպեսզի վերապատրաստումը տեղի ունենա։ Եվ հենց
դասախոսների որակավորման բարձրացման ծրագրի իրականացման ընթացքում բազմաթիվ խնդիրներ են առաջ գալիս, ինչի մասին խոսում են դասախոսները, կոնկրետ վերահսկողության խնդիրները նորմալ չեն իրականացվում։ Ես մի անգամ նկատեցի, թե ինչպես են ֆիզդաստիրակության դասախոսները վերապատրաստում անցել data analysis-ի բան, այսպես ասած, գծով, այսպես ասած, ֆիզդաստիրակության ամբյոնի դասախոսները։ Անկեղծ ասած, մոտս բան էր, ինչ որ առաջացել, ոնց կարա այդպիսի բան լինի։ Ես իհարկե ոչ մեկի կոմպետենցիան չեմ ուզում հարցականի տակ դնել, բայց այսպես մի 10 քանի հոգի գնացել անցել են։ Ես այդ մարդկանց ճանաչում եմ, որ ասենք իրենք չգիտեն այդ ինչ հանրապես data analysis-ը, բայց փաստորեն իրենք այդ բանը այսպես ստացել են, եկեք, բայց ուղղակի սա այդպես շատ բան չանենք հիմա։ Մոտիվացիայի առաջխաղացման հետ կապված խնդիրը այն է, որ դեկան ամբյոնի վարիչ դասախոս հարաբերությունների կառուցվածքը խիստ հիերարխիկ է այսօր, եւ դա մոտիվացիայից զրկում է, առաջխաղացման հնարավորություններից զրկում է։ Շատ դեկանների, շատ ամբյոնի վարիչների տասնամյակներով պաշտոնավարելու հանգամանքը, պրակտիկա, ռոտացիայի բացակայությունը, որ ամենայն դեպս պարոն Գալստյանի հետ մենք լավ ենք հիշում, թե ինչպես գերմանական համալսարաններից մեկում դեկանի պաշտոնը պարզապես փոխանցվում էր 3 տարին մեկ ամբյոնի վարիչներին, այսպես ռոտացիոն սկզբունքով, եւ այդտեղ պաշտոնի հարցեր չկար, պարզապես իրականացնում էր ներողություն եմ էլի խնդրում Հայկն Անասյանը։ Այդ ջան, մենք վաղուց սկսել ենք։ Մենք վաղուց սկսել ենք, այդ ջան։ Լավ, ասեմ, որ նրանց դեկանը ասում էր, ես պատրաստ եմ եւ մեծ հաջիքով կանեմ, եթե որևէ ամբյոնի վարիչ ասի, որ ուզում է հիմա գալ, ես պատրաստ եմ նայել։ Այսինքն զուտ ավելի շատ էսպես ծանրաբեռնվածություն, ավելի շատ լրացուցիչ հոգսեր վերցված, եւ մի կարեւոր հանգամանք եւս կա, որ վարչական պաշտոնյաների վարչատրման տարբերակված վարչատրման մեխանիզմ չունենք։ Ի տարբերություն քիչ թե շատ էսպես գոհացնող դասախոսական կազմի վարչատրության, որ գրի այսքան հոդված կամ չգիտեմ սոցհարցման, ուսանողական հարցման արդյունքներով այսքան միավոր հավաքի կստանաս լրավիճար, վարչական պաշտոնների համար չկա սա։ Եվ բայց կարծում ենք, որ կարելի է նման բան եւս մտածել։ Գործունեության, այսպես ասած, կատարողականի ցուցիչներ կոնկրետ սահմանել եւ դրա հիման վրա մշակել տարբերակված վարչատրության մեխանիզմ։ Այս ամեն ինչը հաշվի առնելով փորձել ենք գաղափարական մակարդակում քայլեր նախանշել, թե ինչ հաջորդական քայլերի միջոցով մենք կարող ենք բարելավել եւ թույլ տվեք անգամ փորձել խոսել մի փոքրել զարգացնելու մասին մեր մարդկային ռեսուրսների կառավարման համակարգը։ Եվ առաջին կարևոր քայլը հենց այդ մարդկային ռեսուրսների կառավարման պատշաճ վարչության ձևավորումն է, բարձր վարչատրվող մասնագետներով, ովքեր որ հիմնականում իրենց վրա պետք է վերցնեն այս ամբողջ գործընթացը, քաղաքականությունը մշակելուց, իրականացնելուց սկսած, տեղում, տարբեր ֆակուլտետներում ղեկավար կազմի եւ այլ վարչական ստորաբաժանումների ղեկավարներին խորհրդատվություն տալով, թե ինչպես իրենք իրենց տեղում, իրենց պոստի վրա իրականացնեն այն բոլոր գործառույթները, գործընթացները, որոնց մասին շրջափուլի տեսքով մենք նկարագրեցինք։ Դա իհարկե պետք է իրականացվի ռազմավարության շրջանակներում, ռազմավարություն հատուկ պետք է գրվի, եւ այդ ռազմավարության շրջանակներում պետք է դա իրականացվի, որին պետք է հետևի կենտրոնական վարչակազմի պաշտոնների անձնագրավորում, արդեն նշեցինք, ոչ թե դեֆակտո, այլ ելնելով համասարանի ռազմավարական զարգացման նպատակների ու խնդիրների պահանջներից։ Դեկանների պաշտոնների անձնագրավորման մեջ կարևոր ենք համարում, որովհետեւ կարևոր, ամենակարևոր պաշտոնն ենք համարում դեկ այս բարագային ուժեղ դեկանները, ուժեղ դեկաններ ունենալով հանդերձ, մենք պետք է ունենանք լավ դեկաններ, ովքեր որ իրենց տեղում շատ բան կարող են փոխել, ովքեր որ իրենք կարող են ճիշտ մարդկանցով համալրել ֆակուլտետը, եթե այսպես ենք նայում, հետևապես պետք է նրանց ընտրության պաշտոնավարման չափանիշները խստացնենք, առնվազն երկու օտար լեզվի և տեղեկատվական հաղորդակցական տեխնոլոգիաներով ուրեմն աշխատելու, և նաև ոլորտի նորմատիվ բազան իմանալու, գոնե այս տարական պահանջները պետք է ներառենք, որպեսզի կրթության կազմակերպման ժամանակակից գործչի հետ գործ ունենանք։ Որին պետք է հետևի դասախոսների պաշտոնի անձնագրավորումը,
այստեղ շատ կարևոր է հենց դրա մասնագիտական բաղադրիչը, ոչ թե ընդհանուր առմամբ սահմանենք, թե դասախոսը ինչ պետք է անի, ասիստենտը ինչ պետք է անի, այլ այս դեպքում իջնում ենք ամբիոնների մակարդակներ եւ ամբիոններն են քննարկում, թե այսինչ ամբիոնի ասիստենտի համար ինչ կարգի գիտելիքներ, ինչ կարգի հմտություններ ու կարողություններ պետք է ունենա տվյալ մարդը, որ մասնակցի մրցութային ընտրության ու այդ մրցութային ընտրությունը չկրի ձևական բնույթ։ Բնականաբար մեր թույլ օղակներից մեկը ուսումնաուժանդակ օղակն է, որոնք ցածր վարձատրության պայմաններում պատճառով հաճախ նրանց ուրեմն որակը ցածր է լինում եւ դժում է ընդհանուր գործը։ Անպայման պետք է ապակենտրոնացնենք մարդկային ռեսուրսների կառավարման գործառույթները եւ դրա կարեւոր բաղադրիչը պետք է լինի խորհրդատվությունը։ Հաջորդ կարևոր քայլը վարչական եւ ուսումնաօժանդակ կազմերի վերապատրաստումն է, որը ինչպես քանիցս նշեցինք, ոչ մի անգամ չի եղել եւ պետք է իրականացնել, այդ թվում ակտիվորեն օգտագործելով Erasmus Plus-ի հնարավորությունները, դասախոսի աշխատանքի իրական մոնիտորինգ եւ գնահատման գործընթացներ նախաձեռնենք եւ մշակենք տարբերակված վարչատրման քաղաքականությունը բոլոր աշխատակիցների համար եւ այդ թվում վարչական աշխատակիցների համար։ Մեր մարդկային ռեսուրսների կառավարման համակարգի զարգացման ռազմավարության հիմքում կարծում եմ, որ կարող են լինել այսպիսի հարցեր եւս, եւ կարող են լինել այսպիսի հարցերից դուրս էլ շատ ու շատ հարցեր, որ իսկ այն քայլերը, որ նշեցի, դրանց իրականանալիությունը ես թողնում եմ ձեր դատին, հարգելի գործընկերներ։ Շնորհակալ եմ համբերատար լսելու համար։ Շնորհակալություն, պարոն Սողոմոնյան, իսկապես կարևոր հիմնախնդրի մանրամասն, հա, բժշկի նման բավական բացեցիք եւ չէի պատկերացնում, քան խառը խնդիր է, բարդ խնդիր է։ Ինչպես որ սկզբում ասել ենք, պարոն Խաչատրյանը իր հերթին փորձագիտական գնահատական կտա այս հիմնախնդրին, նաեւ մրցույթի դիտարկումներ հիմնախնդրի վերաբերյալ, եւ խնդրեմ, պարոն Խաչատրյան, տեսակետ ունեք այս հիմնախնդրի մասին, պարոն Սողոմոնյանի բարձրացրած հիմնախնդրի եւ նաեւ առաջարկությունների տեսանկյունից։ Շնորհակալություն, նախ ներկայանամ Խաչատրյան Ռոբերտ, Բրյուսելի ԱՄՆ լեզվասարակագիտական համալսարանի երկու ստորաբաժանում եմ ղեկավարում, կրթության կառավարման եւ պլանավորման անդամի վարիչն եմ, նաեւ որակի ապահովման կենտրոնի ղեկավարը։ Բարձրագույն կրթության ոլորտում միակը արտասահմանը մեծ փորձառությունը ուսումնարանային փորձառությունն եմ, եւ դե միակ անդամն եմ եղել Հայաստանում, որ հայալեզու գրականություն եմ մշակել, առաջին համակարգիրք ունենք, հա, որը քննարկում է բուհական համակարգի մարդկային ռեսուրսների կառավարման բոլոր դրույթները։ Գնահատական տալով նախ պատրաստված աշխատանքին, հավատացեք, առաջին փորձառությունն այսպիսի, որ մայր բուհը, այսինքն գլխավոր բուհերից մեկը, նմանատիպ համակարգի գործողություն է սկսել, որը շատ ողջունել եմ։ Հիմա այն բոլոր իմ ընթացը, որ նկատում եք, քանի որ առաջին անգամ եմ տեքստին ծանոթանում, հանդեսում մի քանի դիտարկումներ, առաջինը, որ Հայաստանի Հանրապետությունում նաև ԵՊՄ-ում նաև մեր բում, մենք ունենք սահմանված ինչը նշանակում մարդկային ռեսուրսների կառավարման համակարգ, հա։ Դուք հենց եթե կարելի առաջին կայսայդեր ոչ ցտակ, այդ է դրմեք համակարգ, բայց համակարգը ինքը փոխապա, ինքը համակարգ ամբողջությունը, չէ՞, բաղադրիչները։ Մենք ասում ենք քաղաքականություն սկզբունք, ճիշտ եք ասում սուբյեկտները, օրինակ նաև գործառույթին, եթե կարելի գնահատել սլայդին, որ ես ցույց տամ, գործառույթին իրար հետ պետք է նաև փոխկապակցվածություն ունենալ, ու ամենակարևորը որևէ տեխնոլոգիա, որը ամբողջ աշխարհում հայտնի է որպես MRKT, այսինքն մարդկային ռեսուրսների կառավարման տեղեկատվական համակարգ կամ տեխնոլոգիաներ, որևէ բուհում չի ներառվում։ Օրինակ նաև այս գործառույթների շրջանակը, որ դուք սկսել եք գտնելուց, այն որ բոլոր բուհերում չի իրականանում որակական եւ քանակական պահանջները, որոնք են, այսինքն հիմնվելով մեր ռազմական ծրագրի վրա, առաջիկա 5 տարվա ընթացքում մեզ ինչ քանակական թիվ է հարկավոր, օրինակ դասախոսական կազմը, ճիշտ, այդ դասախոսական կազմը ինչ որակական պահանջներ պետք է ունենա, մասնագիտական, օրինակ նշում եք երկու օտարլեզվի, որևէ բուներ առան մեր բույի ուղակի գործունեության այդ շրջանակից բխելով, մենք գիտենք նա կոնկրետ որ երկու օտարլեզուն ենք ասում,
Ճիշտ է, այդ օտարալեզուները լեզվաիմացության որ մակարդակում է, A1, A2, B1, B2, C1, C2 ու փորձում ենք պլանավորել, այսինքն գտնելու փուլը, մենք կոնկրետ փորձում ենք հասկանանք ինչ որակական պահանջ պետք է ունենան, ըստ որի մենք կարողանանք փորձել գտնել։ Հիմա նայեք, գտնելու փուլում մեխանիզմները հայկական բոլոր բույերում որ կիրառվում են, դրանք պասիվ համալրման մեթոդն է։ Այն որ դուք ասում եք հատարությունը տեղադրվում է կայքում, իսկ ամերիկան կամ եվրոպական բույերում այդ մանդատային հանձնաժողովը ունեն ակտիվ համալրման գործառույթ։ Այսինքն իրենք թիրախային տվյալ մանդատային հանձնաժողովը տրվում է նպատակ եւ առաջադրեն գտնել ոլորտի լավագույն մասնագետներին, հասնել իրենց, առաջարկը ներկայացնել ու փորձել շագրգել, որ իրենք կարող մասնակցեն այդ գործընթացին։ Հայկական բույերում մենք пассив համադրում ենք իրականացում, այսինքն հայտարարությունը տեղադրում ենք, կամ մոտավորապես այն դուք ինչ ասացի, գիտենք, ով պետք է այդ պաշտոնը համադրի։ Դա լուրջ խնդիր է, որովհետև եթե մենք ասում ենք մրցակցություն, մենք ունենք մարդկային ռեսուրսների կառավարումը բիզնես ոլորտից, բայց մեր կրթության կազմակերպումը չենք դեռ ադապտացել բիզնես ոլորտի մեթոդներին։ Հա նույն տեսանկյուն, եթե մենք ասում ենք արտաքին համալրում, հենց դա այդ որ ուղղակի որս, այսինքն headhunting-ը կոչվում է, մենք ինչպես ենք փորձելու գտնել լավագույն մասնագետին ու մեր շեշտադրում է նաև, որ միայն մեր շրջանակը պետք է լինի բուհական կամ ուսումնակրթական կամ գիտամանկավարժական ոլորտը։ Մենք չենք դիտարկում, օրինակ նույն ԵՊՀ-ի դեպքում կամ մեր բրյուսելի կրթական ծրագրերի տեսանկյունից ինչ ծրագրեր կարող են այդ ամբնում իրականացվել, միգուցե նույն IT ոլորտում, հիմա այլեփաստել, որ IT ոլորտի լավագույն մասնագետը մոտ է ներգրաված բուհական համակարգում, այլ կոնկրետ ապի բիզնեսներում, այսինքն մենք այդ մոդելները ճկում չենք ներառում։ Մեր ամբնի փորձը ներկայացնեմ կրթության կառավարման, մենք ունենք միայն երկու հաստիկային դասախոս, բոլոր դասախոսներին բերում ենք համավճարային հիմունքներ, եւ դա անում ենք վերջին 8 տարվա ընթացքում, եւ դա մար շուկայում հենց կրթության կառավարման ծրագրի տեսանկյունից մրցունակ ենք։ Իհարկե դա խնդիրը կարող է առաջացնել լիցենզավորման պահանջի բաղադրիչը, որ որքանով է պետք է լինի հաստիկային, բայց մենք դրա լուծումները կարողանում ենք առկա իրավական շրջանակում լուծել։ Եվ ճիշտ եք ասում, իրավական ներքին այդ ակտերը մենք հիմնականում չենք փորձում դա update անել, այսինքն թարմացնել ներկա արտա պահանջներին, կենտրոնացված համակարգներում ճիշտ եք ասում, օրինակ դուք այնտեղ ունեք պահելը կամ պահպանել այդ routine surveyor-ը։ Մենք առաջինը ունենք հոսունության ցուցանիշների վերլուծություն։ Քանի հոգի եկել իմ ամբյոն, ժամավճարային կամ ոչ ժամավճարային, ժամավճարները որ եկել են, ինչ պահանջ են առաջարկել, ինչու են գնացել, ինչ մեխանիզմներ ունեն, դա կարող է լինել եւ ֆինանսական խրախուսման մեխանիզմները եւ ոչ ֆինանսական։ Հա, այսինքն տարբեր այլ խրախուսման մեխանիզմներ ունեն, դա ուղղակի մի քանի հնդածը sense կարծիքներ, որ ընդհանուր առմամբ պատկերացում են ստացավ, ամենակարևորը պետք է ասեմ մարդկային ռեսուրսների կառավարման համակարգ, ինչը նշանակում է եւ ինչ տեխնոլոգիաներ են կիրառվում։ Բուհական համակարգում կա ՀԾ-ն, որ հիմնականում սխալման մարդու մտածումը դա կոչվում է հաշվապահական ծրագիր, որովհետեւ հիմնական հաշվապաններն են այդ ծրագիրը օգտագործում, բայց դա կոչվում է հայկական ծրագիր, լուրջ ֆունկցիաներ լիցենզիայի տեսանկյունից, որ ունի մարդկային ռեսուրսների, այսինքն անձնակազմի կառավարման տեսանկյունից։ Նաև պետք է հասկանալ այն ինչ տեխնոլոգիաներ կա, որ ոչ թե մենք հասկանանք, թե այդ 2 տարի հետո ինչ փոփոխություն է լինում, այլ համակարգը ինքն է վերլուծում, որ այս տրապաժանման մեջ կա նմանատիպ կարիք, մենք այդ կարիքը գնահատենք, հետո նույն այդ վերապատրաստման տեսանկյունից մենք ասում ենք վերապատրաստում, բայց մինչ դա չեն գնահատում այս տվյալ անձնակազմը վերապատրաստման կարիք ունի, թե ոչ, այսինքն իր շարժունության ցուցանիշները, իր հոսունության ցուցանիշը բերել են այդ վերապատրաստման կարիքը, թե մենք պարտադիր ասում ենք, որ տվյալ անհատը պետք է անցնի այդ վերապատրաստումը։ Սրանք մի քանի փոխապակցված գաղափարներ ես բլում ներկայացնում եմ, միգուցե ընդհանրապես քննարկման ժամանակ նաև այդ գաղափարները չեմ ուզում ցանացնել մի քանի այս դրույթների վերաբերյալ։ Շատ շնորհակալություն Պարոն Խաչատրյան, ես ճիշտ ասած կուզեի մի դիտարկում անեի, օգտվելով հիշում տենց մոդերատորության կարգավիճակից եւ քննարկումը խթանելու համար, այստեղ երկու փոխկապակցված խնդիրներ էին, բայց մեկ ունիվերսալ, այսպես տանիքի տակ, վարչական եւ պրոֆեսորա դասախոսական, հա, մասերի,
համալրման, կառավարման խնդիրն է, բայց գիտենք, որ դրանցից յուրաքանչյուրը սպեցիֆիկ մոտեցում է պահանջում։ Ես քանի որ վարչականից լավատերյալ չեմ, պրոֆեսորադասարը խոսականի մասին փոքր երևի դիտարկում ասենք, հա, և կցանկանայի նաև ձեր, այսպես ասենք, դեղատոմսերը լսել։ Մենք շատ ճիշտ նշեցիք, որ մենք երկու ճանապարհ պրոֆեսորադասախոսական կազմի համալրման, մեկը դրսից բերել մասնագետներ, որոնք արդեն կայացած մասնագետներ են մեր կրթական ծրագրերում ներառել, որպես դասախոսներ կամ իր այլ, և երկրորդը սեփական կադր աճեցնել, այսինքն մագիստրատուրան ավարտելուց հետո այլ ասպիրանտ, տեղի չեստեմ նրա համար և այլ։ Բայց որքանով որ ես եմ տեսնում իմ համիջական միջավայրում, մի քիչ ավելի միջավայրում, այդ այսպես ասենք, մեխանիզմները հստակեցված չեն և որակի հետ պահանջների հետ կապված, այսինքն հստակ պահանջներ չեն առաջադրում, թե ով կարող է այս առարկան դասավանդել։ Եվ երկրորդը քիչ չեն դեպքեր, երբ որ պատվիրում են ասպիրանտի տեղ, օրինակ զուտ պատվիրած լինելու համար։ Կրթական ծրագրի բեռնվածությունը ժամեր այսքան են, ինչ որ ասենք օրինակ սիմվոլիկ 1000 ժամ է, և դա կարելի է բաշխել ընդամենը 10 դասախոսի վրա, որպեսզի հաստիկ են դեպ բավարարել, դա 700 ժամ է, չեմ սխալվում, հա։ Եվ խնդիրի առաջանում, երիտասարդ է, ավյունով լեցուն, շատ լավ մասնագիտացել է իր ոլորտում, արդեն հիսակը պաշտպանի իր դոկտորականը կամ թեկնածուականը, և խնդիրի առաջանում, որտեղ մտցնել նրա դասընթաց։ Այստեղ արդեն պրոբլեմներ են առաջանում, հա, ժամերի խնդիր կա, որտեղից գտնենք ժամեր և այլ։ Սա գալիս է իմ կարծիքով նրանից, որ ամբիոնների մակարդակից չկա ռազմավարական պլանավորում կրթական ծրագրերի բարեփոխման, այ մոտավորապես ինչքան ժամանակ մեկ մենք պետք է թարմացնենք, նոր առարկաներ, դասընթացներ մտցնենք, դրանց համապատասխան նաև դասախոսներ ընտրենք, անգամ պատրաստ լինելով հրաժեշտ տալ կամ չգիտեմ մասնակի կրճատել որոշ դասախոսների ժամանակ։ Այս կարծում առաջնահերթը ոչ թե վերևից հա այդ բանն է, այլ այս ամբիոններին աշխատեցնել, որ իրենք իրենց կրթական ծրագրին կոպիտազած տեղ կան։ Ինչ իսկ գաղափար ընչեցեցիք, որ ազնական պլանավորման խնդիր ունենք, այսինքն դուք ասում եք կադրեր պատրաստել, ստացվում է էլ ինքնանպատակ գործ ենք անում, որ կրթական ծրագրում դասընթաց վարի։ Հիմնականում ինչ է նշանակում դասընթաց առաջարկելը։ Երկու տարբերակի, կամ դու հետազոտական լուրջ բաղադրիչ ունես, դրա արդյունքում ես որևէ դասընթաց առաջարկում, ճիշտ է, կամ դու կիրառական ոլորտում ես կայացել, փորձում ես քո փորձառությունը բերել և տեսագործականը առկա մշակել։ Մեր մոտ գործողությունները հակադարձ են ստացվում, ստացվում է մենք վերցնում ենք ասպիրանտի առանց պահանջ ներկայացում տվյալ անհատը, օրինակ եթե ասում ենք հետազոտության մեթոդներ, ճիշտ է, հետազոտության մեթոդները քանակական օրինակ մեթոդներին կամ գաղափարին ինչ մեթոդներին պետք է տիրապետի կամ ինչ մեխանիզմի, ասում ենք քանակական վերլուծություն, բայց հիմնականում որևէ բում չեն ասում, որ գիտեք դուք պետք է SPSS-ի տիրապետեք, օրինակ SPSS-ի, ասում ենք որակական մեթոդները սահմանված չեն, ինքը ինչպես է վերլուծում, ինչ մեթոդ պիտի իմանա, դրա տեխնոլոգիային օրինակ են Vivo-ին տիրապետում է թե չէ, հետո բերում ենք տվյալ անհատին, ասում ենք դասընթաց մշակի առանց հասկանալու մեր ծրագիրը ունի վերջնացում, այդ վերջնացումքում ծրագիրը որևէ առնչություն ունի թե չէ, դա մենք ասում ենք այս վերևից ռազմական պլանավորման խնդիրը։ Մենք ռազմավարություն, երբ որ մշակում ենք, չենք մշակում դժբախտաբար լուրջ ներդրում ունենալով ներքևի այդ ներքին ստորաբաժանումներից, այսինքն իրենք չեն ասում, գիտեք, զարգացում է լեզվաբանության, մենակ մեր օրինակը բերենք, մենք շահնակաբար և մեր ՊՀ և ԵՊՀ-ի համապատասխան ֆակուլտետը մին քանակվել պատասխան ենք լեզվաբան, տվյալ դեպքում Հայաստանի արբետության շուկայում առավելևս կարեք չկա լեզվաբանի, այն ինչ մենք շահունակաբար ավանդական կերպ պատրաստել ենք։ Մենք հասկացել ենք, որ ամբողջ աշխարհը գնում է այդ computational linguistics-ի, օրինակ հաշուղական լեզվաբանության, որտեղ կա լուրջ արհեստական բանականության բաղադրիչ, մենք հասկանում ենք, որ մեր լեզվաբանը այդ չի կարող միայն լեզվաբանի հմտությունների տիրապետել, մենք արդեն ՏՏ ոլորտի բաղադրիչ ենք սկսել զարգացնել ու փորձում ենք ներծանել, որ այդ ծրագրերը ներգրավենք նաև IT ոլորտի մարդկանց։ Այսինքն դա գալիս է պլանավորման տեսանկյունից, նույն օրինակ կրթության գնահատումը 91 թվականից որևէ բու ներառել մեր բու չի պատրաստել թեստերի մասնագետ։ Մենք հասկացել ենք այլևս մանկավարժի կարիք աշխատաշուկայում չկա, որտեղ պահանջարկ առաջարկը երբ որ համադրվում է, տեսնում ենք, որ երկու դեպքում ունենում ենք ավելցուկ, այս միևնույն է
գյուղական համայնքում մի մանկավարժը դասավորներ ոչ փոխապակցված առկան էր։ Մենք հասկացել ենք, որ մանկավարժի կարիքը այդքան չկա, փորձել ենք թիրախները շեշտադրել կրթության գնահատում։ Ըստ դրա ներառում ենք արդեն պրոֆեսորադասոսական կազմի, ասելով գիտեք, այսրան քանակական և որակական պանջեն։ Իհարկե սա, ես չեմ ասում, կա իդեալական մոդել մեր բում, բայց մի քանի լավագույն փորձերը, որը ձևավորում է նաև նմանատիպ քննարկումներ արդյունքում։ Նմանատիպ քննարկում դժբախտաբար չկա մեր բացակայական կրթության այդ դիսկուրսում, հա, հանրությունը չի քննարկում նմանատիպ հարցեր։ Ինչու՞, որովհետև նույն ասպիրանտները, նույն հայցողները և կառավարման ոլորտի և մանկավարժական ոլորտի չեն քննարկում արդի թեմաներ։ Նրանք ՄՌԿ-ն արդի թեման։ Եթե մենք վերլուծենք տնտեսագիտական համալսարանի բազան ասպիրանտների կամ հայցողների կամ համալսարանի տնտեսագիտականի հայցողների ասպիրանտների, մենք շատ սակա վերլուծություններ կվերանայինք և մասնագիտական գրականությունը հայալեզու մշակված էմպիրիկ տվյալներով ապացուցված դժբախտաբար չունենք։ Ես ներողություն եմ իհարկե խնդրում, պարոն Գալստյան, ձեր ֆունկցիան պահանջելու, որ դուք բարձրացրեցիք հենց ամբիոնի մակարդակում, հա, այդ պրոցեսները առաջ տանելու հարցը, թե որքանով է ամբիոնի մակարդակում մանրամասն քննարկում, հա, թե տվյալ դասախոսը ինչ կոմպետենցիաներ պետք է ունենա, պետք է թե պետք չի դասախոսը, պետք է թե պետք չի։ Մենք հիմա ունենք կոնկրետ մեր մեջ 3 ամբիոնի վարիչ ունենք այստեղ, կարող ենք կարծիքներ լսել, հա, ինչքանով եք դուք այս հարցում ազատ թե կաշկանդված, թե ոնց որ ասած մեր ամբիոնների իրականությունը, մեզ հետ կկիսվեք այդ բանը խելի։ Բնագիտական թեմա։ Ես այդպես եմ կարծում, հարցը երկու հատ ունի, երկու հատ ունի, որ հնչեց, որ աշխատաշուկայի պրոբլեմ մանկավարժի կարիքը չկա, որովհետև տեստավորումը անել։ Մենք արդեն 3 տարի առաջ հասկացել, որ պետք է հենց աշխատաշուկայի համապատասխանանել ու սկզբում մագիստրատուրայի մակարդակով, հիմա բակալավրիատի մակարդակով փորձել ենք այդ աշխատաշուկան բերել հասցնել կրթական ծրագրի շատ մոտ, որպեսզի մարդը հմտություն ստանա ու վերջնարդյունք ստանաց, հետո նորմիջա հեշտ աշխատանք գտնի։ Ինչ վերաբերում այդ ամբիոնի մակարդակով նոր դասախոսությունների, նոր առարկաների հետ կապված, ես հենց հիմա, անում ենք նոր մագիստրոսական ծրագիր մեր ֆակուլտետում, հենց այն ամբիոնը, որը ես եմ ղեկավարում, ու սկզբունքորեն պրոցեդուրան այսպես է։ Բավականին ազատություն կա ամբիոնի վարիչի կողմից որոշելու, թե որոշակի ստրատեգիական ուղղություններով ինչ նոր դասընթացներ պետք է մտցնել։ Ու ելնելով, ասենք, թե միջազգային փորձ, օրինակ մենք շատ այդպես հետևում ենք ամերիկյան որոշ համալսարաններ, տեխնոլոգիական համալսարանների փորձին, որը որ այդպես ամենհաջողվածներից է աշխարհում, ու այն դասընթացները, որոնք գտնում ենք շատ արդիական ու հիմա Հայաստանի աշխատաշուկային բավականին այդպես պետական, փորձել ենք նախ գտնել մասնագետներ, իդեպ համալսարանի շրջանի մասնագետները մասամբ, որոնք համաձայնվել են նույնիսկ այն վճարման դեպքում, որը որ առաջարկում համալսարանը, ես չգիտեմ ինչ բանից ելնելով, հավանաբար նախկին համալսարանականներ են, նաև որոշակի այդպես պարտավորվածություն են զգում նախորդ իրենց հարազատուհի նկատմամբ, գտել ենք մասնագետներ մասամբ, որոնց առաջարկվել է այդ արդիական թեմաների շուրջ մագիստրոսական ծրագիր օրինակ պատրաստել և բերել մեթոդ խորհուրդ քննարկման։ Բակալավրիատում մի քիչ ավելի այսպես պրոբլեմատիկա է, այնտեղ այսպես գիտեք շատ փոքր կապացված են ընդհանուր ծրագրերը մասնագիտականի հետ նամակցած կուրսերում, այնտեղ մի քիչ ավելի կապված է ամբիոնի ֆակուլտետի ձեռքերը մասնագետների, ասենք մի քիչ առաջ հնչեց հարցը, որ պատրաստ լինեք նույնիսկ այսպես եմ գործից ազատել մարդկանց, որոնք չեն տիրապետում ժամանակից ուսուցման մեթոդներին, այդ ինտերակտիվ, պրինտեր և այլ եւ այլ, չէ՞։ Մեզ մոտ մասամբ այդ հարցը լուծվել է, մասամբ դասախոսները իրանք հասկանում են, որ ավելին հավակնել չեն կարող, որտեղ էլ արդեն չեն տիրապետում, և այդ տեսակետից մի քիչ գործը ինձ հեշտ է, որ մարդկանց շատ պետք չի համոզել, իրանք տեսնում են ոնց է հիմա ու ինչ ուղղությամբ է գնում ամբիոնը, ինչ հմտություններ է հիմա պահանջվում սովորական ասցենտից սկսենք, դոցենտ, պրոֆեսորից, և գիտական մասը դեռ չեմ ասում, այնտեղ կատարվում է նաև գիտական բաղադրիչ, որը որ որոշակի ծրագրեր, պրոյեկտներ են, որտեղ և կա գումարային, այսպես ասեմ, շահեր, և կա աշտանքի հետ կորցնելու այդ տարբերակներ,
Զոտուսունական տեսակետից ոնց որ բավականին այդ մասը ես կարծում կախված ամբյոնի վարիչից և նաև ֆակուլտետի ընդհանուր ռազմական ծրագրից, ամենայն դեպս մի քիչ բարվոք է մեզ մոտ, մյուս տեղերում երևի կասեն ժողովրդը թե ոնց է իրավիճակը։ Ու մոտավորապես ես խնդրեմ։ Արդյունքում ասեմ, երևի մեր շրջանավարտների 90%-ն ավելին արդեն իսկ ավարտելուց արդեն աշխատանք ունեն։ Որպես այդպիսի, ամբյոնը պես կաշկանդված չի դասախոսների ընտրության կարող գրավիրելու առումով, և նույնիսկ դա ավելի ողջունելի է, օրինակ կոնկրետ դարում մասնագիտության ոլորտի ներկայացուցիչներ, չնայած շատ դժվար է հարավիրվում, դա էլ ասեմ, որտեղ մարդիկ բազմազբաղ են ու ավելի բարձր աշխատավարքն են, շատ ավելի բարձր, այսպես ջանքեր ես դնում, որ համոզես կան և այլն, կարևորելը պետք գործառույթը, ու երևի թե ես կամ ուղղակի կարող սկիզբը բաց եմ տվել, հաստատեցի են ինչ կա, ես փորձեցի ներկայացնել։ Հենկամանում ու քաղաքացիական մարդավարության համարում է։ Ես ոնց տեսնում եմ, մեր բոլոր անուններին են ինտեղ է դավերումով, հայցողության աշճանը բավականին բարձր է, մենք ենք որոշում քաղաքականությունը։ Ուղղակի քաղաքականությունը որոշելու հարցում տարբեր խնդիրներ կան, տարբեր կոմպոնենտներ կան, օրինակ համալսարանում շատ լուրջ է վարչական պրոցեսների հարցը, թե մենք ոնց ենք ընտրում առարկաները և առարկաների ցանկը ոնց կարող ենք համապատասխանեցնել շուկայի պահանջներին, քանի որ բացակայում է ռազմավարությունը և շուկայի պահանջի գնահատականը համակարգ չկա։ Ամբյոնի վարիչի վրա ենք ունենում բեռը։ Ես վերեմ իմ օրինակը։ Կոնկրետ քաղաքացիական դատավարության ամբյոնը մեկ տարու ընթացքում 3 նոր առարկա է ներդրել, որոնք մինչ այդ շուկային ունեցել են պահանջարկ, բայց ֆակուլտետում չեն դասավանդվել։ Այստեղից արդեն լրացուցիչ կադրերի ներգրավման խնդիր է առաջանում, բայց ամենակարևորը մեզ մոտ վարչական պրոցեսները ճկուն չեն այս գործընթացը ճիշտ կառավարելու համար։ Ինչ է իրականում տեղ ունենում։ Կա առարկա, որը շուկային պահանջարկ չունի, կա առարկա, որը շուկային պահանջարկ ունի, որը անհրաժեշտ է ներդնել։ Եթե մենք ասենք այդ ամբողջ ցիկլը, որ անհրաժեշտ է կազմել ծրագիր, գիտխորում, հետո ուղարկում են ռեկտորատ, ու բավականին երկար ժամանակ է տևում։ Ստիպված, օրինակ ես իմ օրինակով ասեմ, գնացել եմ խախմա, ունենք առարկա, որը շուկային չունեն պահանջարկ, դասը ցուցակ այդ առարկայի անվանումը մնաց նույնը, բայց կոնտենտը ամբողջությամբ փոխեցին։ Արդյունքում ներդրեցին համ վարչական դատավարություն առարկան, համ սնանկության վարույթը, ընդ որում մեթոդապես է փոփոխեցին դասավանդումը։ Ամբյոնում ներդրել են թեմատիկ լեկցիաների ինստիտուտը, արդեն այն հին կոմունիստական մոտեցումը առարկա, առարկայի տեր, կոնկրետ նոր ներդրված առարկաներով վերացրել են։ Օրինակ վարչական դատավարություն առարկան մեզ մոտ հիմա կարդում են նույն դասախոս, ըստ թեմաների, ընդ որում կեսը տեսաբաններ, կեսը պրակտիկներ։ Վարչական դատավարություն առարկան, օրինակ, կարդում է վարչական վերակնիչ դատարանի նախագահը, սահմանադրական ասպեկտը Դիլանյան Արմանը, սահմանադրական դատարանի դատավորը, որոնք գտնվում են, ասենք, տեսական, տեսաբան մասնագետների, մի քիչ կոպիտ է հնչում, բայց համակարգման ներքո։ Նա քաղաքացիական դատավարություն առարկայով էլի անցել են թեմատիկ լեկցիաների։ Ասենք դատախազի մասնակցությունը քաղաքացիական դատավարություն առարկա ու թեման։ Կարդում է գլխավոր դատախազը։
բոլորը ինտուզիաստներ են, նրանց կարելի ասել մոտիվացնելու կարիք չկա, նրանք արդեն իսկ մոտիվացված են ուսանողների հետ շփվելու հարցում, ու խնդիրը որտեղ եմ ես տեսնում, ամեն դեպքում բեռը ամբիոնի վարիչի վրա է, ու հայցողության աշճանը շատ բարձր։ Եթե ամբիոնի վարիչը բարեխիղճ է, կունենանք լավ արդյունք, բայց եթե ամբիոնի վարիչը բարեխիղճ չէ, արդյունք ընդհանրապես մենք ունենալ չենք կարող։ Խնդիրը ես այստեղ եմ տեսնում, շնորհակալություն։ Երեկ երեկ օրինակների հիմնադրան նորից նման ապրանում է լավագույն փոքրի նրաման մեխանիզմը ուսումնասիրություն չունեն։ Նայ բոլորը երեկ հետ նշեցիք, որ լավագույն փոքրն ենք եսել, այսինքն, բայց որևէ մեկը չկա այդ ազոտով, որ դա վերհանի, հասկանան ներքին իրավական ակտերում ինչ խնդիրներ կան։ Նայեք, մենք փաստում բերում ենք, համոզված են, որ գրավիրված ձեր դասախոսական կազմը իրենք ժամավճարային հիմունքներում հիմնականում լինում, հա, իրենք չեն լինում խաղաղ դեպքեր լինի մինչև 0-25 դրույթ, բայց խնդիրը ինչում է, մենք ունենք, ստացվում է հաստիկային դասախոսական կազմ, հա, որի նկատմամբ գնահատման մեկ այլ մեխանիզմ են կիրառում, հա, և մրցակցությունը իրենց այդքան միգուցե բարձր է, բայց չեն գնահատում, մենք ունենք համակազմ ժամավճարային, որոնք շատ մրցունակ են, իրենց այլ կերպ են գնահատում, բայց նայեք, ունե եթե համատրենք իրավական ակտի տեսանկյունից, ցածոտ մեր ամբյոնի նիստերը իրավազորեն կվորումի տեսանկյունից, թե ոչ, դա այլ կանոնակարգված չէ, որովհետև այնտեղ ասում են հաստիկային դասախոսների ներկայացումը, այսինքն մենք որևէ կերպ չեն կարողան մատկային ասեն կարող են համակարգի խնդիրներ վերհանենք, հա, ցուցակագրենք, փոխկապակցենք ու ասենք, գիտեք, այս խնդիրները նույն այս գործընթացից ուղղակի պլանսովնենք առաջարկեմ, դա իրական շատ լավ է, որ սկսել է, ուղղակի միգուցե հարկավոր նաև մի քանի թիրախային մասնակից ներգրավել, որ գործընթացը, որոնք իրականացում են, լինեն փոխկապակցված, որենի արդյունքը դա ընդհանուր։ Նույն օրինակ ասում եք, եթե մենք դասընթացը առկան, ճիշտ եք ասում, այդ ճկունությունն է պան Գաբրիելը, չէ՞։ Հովանեսյան, նույնը շատ ճիշտ եք ասում, մենք փորձում ենք վարիացիա անել դասընթացի անվանման մեջ։ Ճիշտ է, բայց ամբողջական որակի ապահովում են համակարգը, որ գործում է Հայաստանի Հանրապետություն, մենք ասում ենք վերջնացունքն ենք հիմք դնում, ստացում ենք վերջնացունք այդպիսին, չունենք մշակած ու դա չի գործում, այսինքն ստացում ենք դասընթացը փոխելով, կոնտենտը բովանդակությամբ ամբողջությամբ փոխում է, ինքը դուրս գալու փուլին ունենալու այլ վերջնացում, քան օրինակ մեկ տարի, այսինքն ստացվում է մեզ մոտ այդ վերջնացումների քարտեզագրումներ չկա, այսինքն մենք մի քանի գործընթաց անում ենք, փորձում ենք լուծումներ տալ, բայց համակարգային լուծումները, որոնք ձեր համված են, փոխկապակցված են ծրագրային վերջնացումների, դե մեր գործընկերը ասեց փոխվի արկայի անունը, ճիշտ է, կամ չի փոխում բովանդակությունը, փոխում ինքը նշանակում է վերշացում, դա ինչ որ ազդեցություն ունելու մա, հիմնարար ազդեցություն ունի, ճիշտ է, այս այդ ծրագրի վերշացումից էլ դասախոսական կազմի որակական ցուցանիշներն են մեկ անում, ասում ենք, օրինակ նաեւ բոլորս ասում ենք, որ ակամնա ազգային շրջանակ, որը պահանջում է տարբեր մակարդակներ, տարբեր 10 ուղղություններ, չէ՞, որոշումները կայացում, օրինակ այդ professional discretion, չէ՞, մասնագիտական հայեցողությունը, բայց դասախոսին ընտրելիս մենք հնարավորություն նախ չենք ասում, որ որակական պահանջը դա որոշում է կայացում է, որևէ մեխանիզմ չունենք հասկանալու ինքը ինչպիսի մասնագիտական որոշումներ իրականացում, բայց ուսանողներին պարտադիր բաղադրիչ ներկայացում ենք, ասում ենք, որ գիտես, ողաշը սենց բան է ասել, իսկ մեզ մոտ ուսումնական գործընթացի կազմակերպան ու դասախոսական, քան որքան են հարգում եմ վարչական, ես էլ նաև վարչական կազմից գալի, որովհետև որակի ապահովման ուսումնաժանդակ այդ գործառույթն են, բայց մենք կրթական ծառայություն ենք ու խաղուր մատուցողն են, դասախոսներն են, հա, եւ վարչականը եւ ուսումնաժանդակը երկուսն են կրթական ծառայության երկրորդ սուբյեկտներն են, փոխաբանում են թե ով է դասավանդում։ Շնորհակալություն, խնդրեմ ձեր դիտարկումները, կարծիքներ։ Ես սկզբից, որ պատմում էիք, որ ասեն դասախոս պրոֆեսոր դոցենտի համար բաժնում, ինչքան ես գիտեմ, բողոքովից դասակարգվածը, որ ամեն դեպքում պրոֆեսոր պաշտոնների կոչումները բնականաբար, ասենք պրոֆեսի պաշտոնին պետք է լինի պրոֆեսոր, բայց դե ինչ արած պետք է լինի,
նույնը։ Եվ բոլորի համար այսպես ասած ուղղակի պրոֆեսի պաշտոնտետի պրոֆեսոր պրոֆեսիոնալ արդեն ուշ եղել է, որ ինքը պրոֆեսոր դարձել, դոցենտի համար ուշ։ Բան չեմ ասել, բայց ասեմ գրված է վերջին 5 տարվա ընթացքում ինչ արած լինի, բոլորի համար այսպես ասած նույնն է, ավի ժամանակ չներողությունը փոխում չտարբերակելով ոչ պաշտոնների հիերարխիան, ոչ էլ մասնագիտական ասենք ուղղվածությունները։ Ես չգիտեմ, օրինակ ասենք հասարակագիտական բլոկի ասենք մասնագետի համար տարին 3, չգիտեմ, կամ 3 հոդված գրելը, մեկ էլ ասենք կենսաբանի համար, այստեղ կան այդ խնդիրներ, կան տարբերություններ կան։ Անձամբ ես 6 ամիս ոչմով պրոֆեսոր եմ եղել, բայց պաշտոնում դոցենտ։ Իսկ ես ասիստենտ պաշտոնում եմ եղել, ընդ պրոֆեսոր Շահմերան։ Լավ ընդիր է եղել։ Բայց ոնց կարելի է գրել, քանի որ իրենք արդեն սկսել են դար գործընթացը բարձրագույնի կրթության, բացակում կրթության մասնակցի վերանայում։ Նայեք, մենք ունենք մի քանի օտարաբանություն, դրանից մեկը օրինակ ասիստենտ կոչվում է, ճիշտ է, տարբեր բուհերում ասիստենտ չի հաստիկացուցակում, գրված է ավագ դասախոս, այսինքն ասիստենտը ուղղակի քանի որ համասան առաջին բուհերից է, որ ամերիկան համակարգը կիրառեց, այսինքն դա համաժեքը անգլենը ասիստենտ պրոֆեսորը գաղափարը, այսինքն մենք նա շարունակում ենք կիրառել մի քանի համակարգեր, այսինքն մենք ասում ենք ունենք դասախոս, ճիշտ է, հետո ունենք ասիստենտ առանց տրամաբանական կապը ապահովելու, ճիշտ է, հետո գնում է դոցենտ, պրոֆեսոր, այսինքն այս գործընթացին նաև պետք է ներգրավել են տեսակներից, որ քաղաքացին ու ամենակարևորը միասնականացին մոտեցումները, որովհետև օրենքում կա ասիստենտը գրված, տարբեր բույներ այլ մեր բում, մենք չունենք ասիստենտի այդ ամբողջական համակարգը, մենք ունենք համաժեք ավարտ դասողի գաղափարը։ Ես դա մենք ասում, քանի որ կան տարբեր մոտեցումներ, նաև պետք է բացակայում կրթության մասին օրենքում են փոփոխությունները իրականացնել։ Դիտեք կրթության մասին օրենքը հենց այսօր ստացել ենք դիտարկելու, չէ՞, ասել ժողովուրդ։ Այսօր բարավ համասարանի աշխատանքներ ստացել ենք։ Վերջապես, քանի տարվից հետո ես իմանալը բացել եմ, որ վերջապես ունեցանք եկելա քննարկումներ։ Նայեք, եթե կարելի ուղղակի դրույթ որպես հնչեցնեմ, նայեք, հիմնականում երբ որ ասում ենք կրթության մասին հիմնարար փաստաթղթի վերանայում, ճիշտ է, պետք է ներգրաված լինեն մի քանի տարբեր թիրախային խմբեր, օրինակ հենց կրթության օրենսդրության մասնագետ, հա, ոչ թե որ ինքը միան իրավական ակտի տեսանկյուն տեխնիկան ուղի և կամը, այլ ինքը հասկանա ինչ նշանակում կրթության օրենսդրությունը, զարգացումները, որոնք է, որովհետև օրենքները հիմնական փոփոխվում են թիրախային տարբեր խմբերով, մենք հիմա օրենքը փոխում ենք Պալոնիայի գործընթացի եվրոպական այդ ամբողջ զարգացման համատեքստում, բայց արդյոք մեր ամբողջական գործընթացները գնում են Պալոնիա միայն Եվրոպա, թե մենք այլ կրթական տարածքներ ենք թիրախավորում, օրինակ IT ոլորտում, այդ IT ոլորտում կա, իհարկե թիրախավորում ենք Եվրոպա, բայց մենք ունենք մեծ աշխատաշուկա, դա Ամերիկա միացյալ ամբերնը, որ սինոպսիսը իրականացվում է, Ասիայի ստացվում է, մենք այլ կրթական տարածքների համար ենք պատրաստում մասնակցել, բայց միևնույնն է, օրենքը քան որ ասել ենք, հրճակել ենք 2005-ից Պալոնիա, տանում ենք Պալոնիայի ուղղությամբ, այսինքն դրանում է ներգրավվածություն այդ օրենքի, որը երբ որ գնա Իդրաֆտով, այսինքն հանրային քննարկման առարկա դառնա, մեծականակությամբ, շատ հավատացեք մեծականակությամբ, խնդիրներ վերհանվելու և գրվելու է։ Ուղղակի ասիական շուկան մի քիչ ավելի լիբերալ ու ավելի ներողամիտ է, տարբերությունը կապում կա եվրոպական ու ամերիկյան։ Իմ ասածս հենց դա է, քանի որ իրենք տարբերվում են, ասածս նա է, երբ որ մենք հիմնարար կրթական փաստաթուղթ ենք կամ օրենք ենք մշակում, պետք է մենք հասկանանք մեր ուղղվածությունները որոնք են ըստ բոլոր գլոբալ խնդիրների և ոչ թե միայն մեկ համակարգի ներառենք։ Շատ քննարկվեց կրթության բարձը, բայց ուղերը նաև մեծ գիտական այսպես աշխատատիպում, ես այսօր գիտական ուղերից եմ դրա համար նաև այդ հարցներ ուզում տալ, այս հապատեքստում, օրինակ մենք ունենք տարբեր հաստիքներ, այսպես ասած, դա գիտաշխատող, դրսի գիտաշխատող, ապա գիտաշխատող և այլն այս դասակարգումն է, բայց ըստ էության դրանք փաստացի իրանից ոչ մի ձև չի տարբերվում, օրինակ եմ ասում, կարող են աշխատանքի դաշտակի իրանից չի տարբերվում, ոչ մի ձև չի տարբերվում,
օրինակ կարող է դիտել այսպես ինչ-որ բան, որ օրինակ ամեն ավագ գիտաշխատողի համար պետք է օրինակ այսքան տեխնիկական կամ այսքան չգիտեմ գիտաշխատող կամ ինքը լինի խմբի ղեկավար կամ մի խոսքով էլ այս ձեր մեխանիզմներն են այսօր հաստատ բացակայում, որ կամ այս թվաքանակի դեպքում քանի ավագ գիտաշխատող կարող է լինել, ու այդ նույն ընտրությունը, այդ նույն կոնկուրսները շատ խիստ ֆիկտիվ բնույթ են կրում։ Օրինակ ես այս տարի համալսարանի այդ հաստիկացակը հատուկ տարածեց տարբեր ցանցերով, որ ասացի եկեք մերցենք իրար հետ, տեսնենք, ասենք գիտական, ես գիտականի մասին եմ խոսում, որտեղ ավելի շատ այդ հաստիկացուցակը մեկ հաստիկայի կարող է անհատ որպես տարբեր դասախոսներ ներգրավացնել։ Այսինքն մեկ հաստիկի կարող է այդ հաստիկից բխող ժամավճարը ստացվի, ու նաև չի վերլուծում ֆինանսական արդյունավետությունը, արդյոք հարկավոր է հաստիկ գաղափարը պահել, քան այլ ֆինանսական այստեղից բխող եկամտաբերության ներդրումները, որ իրենք հաշվարկում են return on investment-ը, ինչպես են իրենք տարբեր ոլորտներում ներդրումներ արում։ Այսինքն կամ փոխապակցած գործընթացը, նայեք, մենք հիմա բոլոր բույրով անցում են պետական ինստիտուցիոնալ պարտադիր հավատարմագրում։ Ճիշտ է, բայց այդ պարտադիր հավատարմագրման գործընթացում կա մի կետ, որը գիտության բաժինը կոչվում, իսկ գիտական ուղղվածության։ Այո, բայց նաև նայեք, Հայաստանում հանրապետությունում կա պետական գիտության պետական կոմիտե, նախկինում մի մարդ են գիտության կոմիտեն, որ այս փուլում ես են ներգրաված, գնահատում են գիտական կազմակերպություններ ներառյալ բուհերի, որոնք ունեն տարբեր գիտական ծրագրեր, դրանց արդյունավետությունը ստացվում է, մենք երկու գործընթաց ենք համայատե նմանաբովանդակ իրականացնում, ու իրար հետ որևէ կերպ չհարող, չխաչվող։ Այսինքն ամեն մեկը գիտական կազմակերպությունների համար մենք օրինակ քննարկում ենք H ֆակտորը, I ֆակտորը եւ այլն, երբ որ գալիս ես հավատարմագրման գործընթացում, նմանատիպ ֆակտորներ չկա, ու որևէ թեկուզ եւ գիտությունների դոկտորներին, գիտությունների տեխնատուներին, դոցենտներին, պրոֆեսորներին չենք ասում, գիտեք, հաշվարկվում է օրինակ այս ցուցանիշը, որևէ մեկը ձեր աշխատանքը ցիտել է, թե ոչ, որևէ մեկին դա հասանել է եղել, թե չէ։ Մենք միայն փոխում ենք բոգը փոխել ժամանակին, որ գիտեք, արդեն վազեն 20 պարտադիր բաղադրիչ պետք է լինի դոկտորի համար, որից 5-ը Scopus-ում կամ Web of Science-ում, բայց կան շուտաներ, հերալի ես որտեղ տպագրվել եմ Ամերիկան, շատ բարձր high impact factor-ով, որը ոչ Scopus-ում, ոչ Web of Science-ում չկա, որովհետև ամբողջական J-part-ը public administration-ը հարային կառավարումը, ամբողջական Ամերիկան գնում է իր ուղղացությամբ, բայց ինքը գիտելիքային տնտեսությունում իր ներդրում ունի։ Իսկ մեզ մոտ գործընթացներ կան, որոնք երի փող կապակցված չեն, բայց միևնույն է մեծ ներդրումներ են պետությունից ստանում ու չեն բերում այն արդյունքը, որը կոչվում է մեկ միասնական մոտեցում, այն էլ նմանատիպ ռեսուրսներ ունեցող երկրի համար։ Այսինքն ներողություն, որպեսզի ինձ համար շատ ավելի պարզ լինի, Գիտպետկոմի կողմից գնահատման գործընթացը, պետական հավատարմագրման ժամանակ 6-րդ չափանիշի գնահատման գործընթացը տարբեր չափանիշներով է իրականացվում, տարբեր հիմքերով։ Մոտավորապես ճիշտ եք ասում, որովհետև մեր գործընկերոջ ասաց է, այսինքն այդ արկայի անվանումն է պահպանվում միայն, այսինքն անվանումն է պահվում, բայց մեջը բովանդակությունը թե ինչ է, ընդհանրապես այլ ուղղացությամբ են գնում, որը հավատացեք առաջկա 3-5 տարվա ընթացքում էլի խնդիրը առաջացնում է։ Հա, գիտության պետկոմը այլ մեթոդաբանությամբ, այլ հանձնաժողովը ուղարկելու, գիտական կազմակերպությունները գնահատելու, հիմա այդ մեթոդաբանությունն է գնահատում։ Հավատարմագրման գործընթացը ընդհանրապես այլ մոտեցում է, ինչու՞, որովհետև հավատարմագրման գործընթացը վերցրել է 5 եվրոպական չափանիշներ, որը ճիշտ է արեկանոր բալենիայի գործընթաց են գնում, որտեղ այդ ֆակտորները չկան։ Ստացվում է, մենք պետության մակարդակում մի քանի գործընթացներ ենք իրականացնում։ Գիտպետկոմի կողմից ձեզ հաստիկացած գաղափար վերացված է, ընդհանրապես հաստիկացած ստակի աշխատանքի ծառայություն չկա։ Հա, բայց ֆինանսական գիտության, չէ, գիտության պետական կոմիտեին հաստիկացուցակը ուհի կամ գիտական կազմակերպության հաստիկացուցակի հետ, որը առնչություն չէ, բայց այնտեղ որպես մի հաստիկ գիտաշխատող այդպես գաղափար համված առաջ կա։ Հա, իրենց մոտ համված է, բայց միևնույն է, մեզ մոտ կիրառվում է բուական համակարգում։ Մեկ հաստիկ, եթե ինչ չես խոսում, դիտեք օմինի բանը մի շատ, բայց մի կողմից է, որ դուք ասում եք հրախուսման չէ, այնտեղ գիտական բան, գիտեք ո՞մ արդեն քանի տարի անցկացնում։ 100 7000 եւ այլն, այնտեղ H-ի H-ի ֆակտորը մեկ էլ impact ֆակտորը նորմալ դնում է։
Բայց հիմա եկեք հետադարձ իրականացնենք, այսինքն ան անհատը որոշ web of science կամ scopus-ում կարող է 5 հոդված տպագրել, որքան ժամանակ է արկա որ տվյալ անհատին այդ հոդվածը դարձնել հոդված։ Այսինքն ինչ որովհետև ինքը պետք է այդ ազդեցությունը անի, էմպիրիկա հավաքի, վերլուծի, բացի դրանից դա ժամանակահատված է։ Տպագրվել է մեկ նմանատիպ pi vector ունեցող ժուրնալում, առնվազն տևում է 6 ամիս, որտեղ իրենք blind peer review-ն իրականացնում, խմբագրում, վերախմբագրում, այն էլ հետո դնում է սենց կամերամ ասում, այլ խնդիրները սենտնում են ցանկում, երբ որ ձեր ժամանակը գա, այդ ժամանակը տպագրվի։ Ստացվում է մեզ մոտ մի քանի չափան միջոցներ ենք առաջարկում, որի չափելությունը շատ դժվար է։ Նույնը վերջին բոկը, վերջին մի քանի տարվա ընթացքում, որ առաջարկեց այդ 5 պարտադիր հոդվածը, ճիշտ է, web of science-ն կամ scopus-ում, նաև առաջիկա 10 տարվա ընթացքում, որպես գիտելիքային տնտեսություն, մենք շատ-շատ մեծ անկում ենք ունենալու ցուցանիշների, որովհետև մինչ այդ բոլոր ցուցանիշները բարձր են, որտեղ տարեկան մենք տարբեր ոլորտներում հիմնականում 20-25 դոկտոր ունենք։ Վերջին մի քանի տարվա ընթացքում, 3 տարվա ընթացքում դոկտորների տարբեր ոլորտային դոկտորների ցուցանիշները նվազել են։ Այս ստացվում է, երբ որ մեզ ինդեքսավորում են անում որպես պետություն, կամ որպես գիտելիքային տնտեսություն, ճիշտ է, իրենք այդ ներքին մեր առանձնահատկությունը հաշվի չեն առնում, որ մեկի որոշմամբ բոլոր ցուցանիշները շատ կտրուկ տեղի են ունեցել։ Ես օբյեկտիվ եմ, եկեք ասենք որ օբյեկտիվ եմ։ Չէ, ես օբյեկտիվության մասին չեմ խոսում, ես ցուցանիշների մասին եմ խոսում։ Հա, օբյեկտիվությունը դա այն ինձ տվում է դրան հա ռեյտինգավորման հիման վրա էլ ինչ-որ մի բան են առաջարկում կամ չեն առաջարկում։ Այդ դա կստանում է։ Դա ինքը դժուն։ Չէ, ուղղակի ծեր ասած այն ստացվում, հա, ես ռեյտինգավորումին ցածր է ստացվում, բայց որոշ դեպքերում մենք գործելու ենք որակը բարձրացնել։ Ես պետք է որ դարտակին ռեյտինգավորումն ասեմ, որ ծերինի բերեք ասեմ, չունենք բուժենք այդ Չէ, ես չեմ ասում, ես ուղղակի խնդիրը վերհանեցի։ Վերհանեցի, ասեցի դա քննարկման առարկա է, որ պետք է այլ խումբ, հա, մասնակցեն, հասկան արդյոք դա մեզ հարկավոր է թե չէ, որովհետեւ որպես գիտելիքային տնտեսություն ներդրում ենք անում, որ ոլորտներում է մեզ հարկավոր, որ մենք ներդրում ենք։ Նույն փոխապակցված, եթե ասում ենք գիտական կազմակերպությունը, նա գիտությունների ազգային ակադեմիան, որ չի գնահատվել որպես պետություն, ինչ ներդրում ունի գիտելիքային տնտեսության կառուցմանը Հայաստանի Հանրապետությունում, ինչ գործունեություն է փոխապակցության տնտեսության գերակա ճյուղերի հետ, ու դրան փոխապակցած ինչպես են ողական համակարգի դասախոսները առնչվում, շփվում, զարգանում կամ պատրեր պատրաստում ակադեմիայի միասին։ Թե մենք այդ տարանջատումներ չունենք, մենք բուհական որպես համակարգ research university-ներ ենք, teaching university-ներ ենք, դրա հիբրիդային ինֆորմի մոտեցում է, թե որովհետև մենք դրա վերլուծություններն են չունենք։ Մենք հիբրիդային ենք ու փորձում ենք այդ վարիացիան իրականացնել այն առկա ռեսուրսների շրջանակում, մենք ինչ ունենք։ Շատ լավ, շնորհակալություն, այլ դիտարկումներ։ Հա, խնդրեմ։ Ձեր հարցածած բարձրագույն մասին օրենքի վերաբերյալ դուք ինֆորմացիայի տեսանկյունից էլի այդ օրենքը հրապարակվել է ձեր այդ օրենքը ուղարկվել է պոստական աշխատանքային քննարկումների մասնագիտական բաժին հավանաբար փոխարեն նախար որտեղ տարբերակը դա աշխատանքային տարբերակ։ Հա, բայց ասեմ որ առաջարկվում է չի ոք քննի երաշչյան դիտական աշխատողություն որը դոկտոր միջազգային կողմանի պապում ուղղակի երաշխիքի Դե ասում եմ, նույն խնդիրը, երբ որ մենք ասում ենք տրանզիցիա, տրանզիցիայում մենք չունենք, դա էլ է, չէ՞, համակարգային խնդիր։
տրանզիցիոն ժամանակահատված 5-10 տարի, հա, որովհետև արտասանում եթե հավասարացված է մեկ PhD-ն, չունեն դեր տեխնացու դոկտոր, բայց իրենք աստիճանաշնորհման տեսանկյունից կոչ ունեն, օրինակ ունեն հաբիլիտատոս, ունեն distinguished professor եւ այլն միջոցներ, որոնց թույլ են տալիս այդ վարիացիան, հա, մեր համակազմը այն մարդիկ, ովքեր արդեն գիտություն են, դոկտոր են, պրոֆեսորներ են, համաժեքորեն իրենց ինչ է շնորվելու, հա, դա հենց այն է ասում, որ քննարկման ժամանակ ոչ փոխապակցված գործընթաց են տեղի ունենում, այսինքն եթե մենք անգամ այդ օրենքի հիմա ընդունենք, մենք 3-4 տարվա ընթացքում մոտիվացիայի խնդիր ենք ունենում, որտեղ արկա գիտությունների դոկտորները, արկա պրոֆեսորները միգուցե այդքան մոտիվացված չդինեն գիտական հետազոտության զբաղվում, որտեղ իրենք չեն ունենալու օրինակ տարանջատված, հա, աշխատավարձ, հա, հավելավճար չեն ունենալու, կամ ես օրինակներ եմ բերում, որ մենք հասկանանք այդ դրան մեխանիզմների հետազոտության պակասն է։ Այս փուլում մագիստրոսական ծրագրերի մոնիտորինգ։ Բայց երևի թե քննարկումը պետք է անեն մարդկային ռեսուրսների կառավարման տեսանկյունից, որ ինչ նշանակում մոնիտորինգ։ Հա, այդ է իհարկե ասում, բայց ամեն դեպքում ընդհանուր կրթական ծրագրերի մոնիտորինգի մեջ կարծում եմ, որ այս մի փոքր կոմպոնենտ այդուհանդերձ կա մարդկային ռեսուրսների մոնիտորինգ։ Հա, իհարկե, Խաչիկը մեր լսանողն է, միակ լսանողն է, հա, քանի որ նաև միակ լսանողն է, մի քիչ լսանողների անունները քանի բան ասեմ, կապված նախ դեկանների ինտուիցիոն չափանիշների մեջ, ես կարծում եմ, որ տարիքային սենզի հետ կապված այդ կարելի է ինչ-որ բան սահմանել, չնայած ինքը շատ ուժեղ է վեջերի արկածում, բայց չգիտեմ, ես որպես լսանող սենց կարող եմ ասեմ, որ այո, այն պահանջները, որ կան դեկանների մասնավորապես նկատմամբ, տարիքային սենսը, այն որ տեղեկատված նոր տեխնոլոգիաների չտիրապետը, կրթական նոր մեթոդների չտիրապետը, ես կարծում եմ, որ այն մարդը, որ ղեկավարում է տվյալ ֆակուլտետի գործունեությունը, ինքը չի տիրապետում, իրանից սպասել, որ ինքը կհավաքի կադրերը, որոնք նոր են ու տիրապետվում, մի քիչ այդքան էլ ճիշտ չի լինի։ Կապված այստեղ մի հատ այսպիսի հարց եմ ուզում բարձրացնել, երբ որ մոնիտորինգ հարկավորապես քննարկվում է, իրան ամենասիրուն համարժեքը մշտադիտարկում ասված նա, ինքը պարբերաբար այսպես մշտադիտարկում է։ Ես կարծում եմ, որ այսօր համասանում ամենամեծ բացը մենք ունենք այդ վերահսկման բնակավարում, որովհետև նույնիսկ եթե հաշվենք, որ այդ ընտրության մեխանիզմը ինչ-որ չափով գործում ամարտիկ ընդդվում են, բայց իրենց վերահսկելու, իրենց գործունեությունը ժամկետի շուտ դադարեցնելու այդ մեխանիզմները ընդհանրապես չկան, չեն գործում, կամ գոնե կան ինչ-որ թղթով ձևակերպած, որովհետև երբ որ դարպես կարդում ես ռազմավարական այդ չափորոշիչները, վերաշնարցունքները, իրենց այդ շատ անորոշ են ձևակերպած, ու դու մեծ աշխուր այդ մարդու չես էլ կարող ապացուցել, որ ինքը իր աղջեր դրված խնդիրը կամ նպատակը լիարժեք չի կատարել, որովհետև այդ նպատակների դիմաց գրված արդյունքները ոչ մի ձևով չափելի չեն, ոչ քանակապես, ոչ որակապես, ուտեղ շատ մեծ խնդիր կա։ Ու ես կարծում եմ, որ այս մասում պիտի նաև շատ մեծ աշխատանք տարվի, բացի դրանից էլ մի այսպիսի հարց եմ ուզում տալ, որ կապված վարչական կազմում աշխատողների, այդ որ ասում ենք իրենց աշխատավարձերն են լինեն տարբեր, հա, իրենց գործունեության կատարողականի վեր։ Օրինակ, երբ որ շատ միջազգային կազմակերպություններ ուսումնասիրում ես, իրենք երբ որ մարդկային ռեսուրսների տեսանկյունից ամեն 180 աստիճան գնահատում, 360 աստիճան գնահատում, բարձր ցուցանիշներ ունեցող մարդկանց աշխատավարձը տոկոսային հարաբերակցությամբ պարբերաբար աճում է։ Մենք ուզում ենք հասկանամ, եթե այս մեխանիզմով համասանը փորձի աշխատի, արդյոք մենք ֆինանսապես այդ առումով պատրաստ կլինենք այդ գործընթացի մնալու, որտեղ ինքը ավելյալ բյուջեի առաջացում, հա, ավելյալ ծառայաբերվածություն, նաև ավելյալ ֆինանսներ առաջելու այդ առումով, բայց եթե ինքը արդյունավետաշատ այդ միանշանակ, որովհետև դա նաև մարդկանց շատ մեծ մոտիվացիա է, իսկ այդ մոտիվացիա կարծում եմ բարձր կատարողականությունը նաև լրացուցիչ ֆինանսական ներհոսքերի տեղից պետք է տա, եւ դրանով էլ հենց պետք է պայմանավորված լինի։ Ենթադրենք, ասենք, չգիտեմ, եթե ցուցիչներից մեկը կատարողականի, ասենք, տվյալ դեկանի համար այն է, թե քո ֆակուլտետում քանի հատ դրամաշնոր եկավ,
ասենք դրանից էլ բնականաբար թող դեկանի աշխատավարձն էլ բաննի, էլի այսպես ասած բարձրանա, այսինքն դեկանը սկսի աշխատեցնել այնպես անել, դա ստենաց ինքը փայը մտնելու մեջ, եթե 300 բաժնում նա գնահատում է լինելու, այդ ձեր օգտագործած տերմինը դժվար է լինի, իմանա քննիրն անցյալի ֆինանսական կառավարման մեխանիզմների եւ ԵՊՀ-ում եւ մնացած այլ բուերում չկա ստորաբաժանման մակարդակում ապակենտրոնացված ֆինանսական կառավարում, դա ինչ է նշանակում, ստորաբաժանումը ֆակուլտետին չի տրվում մեկ լամսամ, այսինքն գումար, ասում գիտես այդ դու գումար ունես քո ֆակուլտետի համար, դա մեջ մտնում է նյութատեխնիկականը, մեզ մոտ դեռ բոլոր գործընթացները կենտրոնացված են, հա, բայց դա համակարգային ԵՊՀ-ում չի գործում և այլ բուերում դա համակարգային չի գործում, ամերիկան դա ինչ է գործում, որովհետև թեթև, այսինքն ձեր ֆինանսականների զուտ շատ շատ կոպիտ է, այս դուք բոլոր բուհերում այդ ապակենտրոնացված ֆինանսական կառավարում չկա, դրա մեջ յուրաքանչյուր դեկան արդեն ինքը կարողանում է բաշխել ըստ գերակա ուղղությունների, ինչին է հատկացնում հաշվառնելու իհարկե այդ կարծոցից, որ ասում եք ինքնավարությունը, դա ես չեմ գտնում այն, որ մշտատի տարկումը կամ դու կարելի տանենք վերահսկողությունը, դա կրթության բովանդակության հիմնական կետից մեկն է, գնալով կրթությունը ազատականացում է, այսինքն եթե դուք տալիս եք ամբենի վաճի ինքնավարություն, որը ամբենի վաճի հիմա ներկայումս ունի ընտրել է ժամավճարների այդ համակազմը, դուք չպետք է ամբենի վարեջին կաշկանդեք, ասի գիտես շարունակաբար կա վերահսկողություն, եթե դուք տվյալ անհատի վեր ուղակի լիազորել եք, հա, ամբենը ղեկավարել, տալիս եք նաև ֆինանսական եւ վարչական անձնակազմի ընտրության խնդիրները, դասախոսական կազմի ինքն ուղակի դրան դուք վարկային ռեսուրսներ կարող ընտեսեն քնից գործընթացներն եք ապահովում, հայտարարությունը տեղի ունեցել է, հա, օրինակ համալրման խումբը կար թե չէ, դրույթները պահպանվել են թե չէ, բայց միևնույն ազատությունը իրականացնում է հիմա ներկայումս ֆակուլտետները. Ես որքան հասկացա նեղություն քննարկումից նաև առանցին դիտարկումներից, որ մեզ մոտ լրջագույն խնդիրներից մեկ այն է, որ այս համակարգ նախնին լավ չենք պատկերացնում ստրատեգիական մակարդակում ինչ է դա, և երկրորդ համակարգի կառավարումը անձնավորված է, մարդուց է կախված, դեկան կամ ամբյոնի վարիչ կամ չգիտեմ ավելի բարձր, թե ինչպիսին կլինի նրա ստորաբաժանման ղեկավարացը, ստորաբաժանման վիճակը, դժվար կլինի ասել թե ինչ կլինի առաջիկայում, ում վերցնել աշխատանքի, ինչի համար, ինչ պահանջել եւ այլ, եւ այստեղ սա այդ ես հույս ունեմ, որ անձնագրավորման process ինչ որ ձևով սա կմեղմի, բայց այն հանգամանքը, որ միևնույն բուհի ներսում տարբեր ստորաբաժաններ, ֆակուլտետներ եւ ամբիոններ լրիվ տարբեր մոտեցումներ ունեն կրթական քաղաքականության նկատմամբ, սա վատ բանի մասին է խոսքը, զրտալի որ կենտրոնացած պլանային գործողությունները թերի են կամ ոչ փոփոխված են իրականանում, բայց սուբյեկտիվ ու միշտ ճիշտ է, եթե դա արդեն ակնհայտ ցույց է տալիս որակի արմատական ամբարտություն, սա նույն այդ մեխանիզմը իրենք պետք է կարկավել ցիկլում բոլոր տեղերը, որ նույն արդյունքը տան, հա, որակը դա եւ ամենակարևորը մարդկանցն կարող են Հայաստանը ապացուցել որպես գիտակալ դիսցիպլին, դպրոցաբար պետք է փաստել, որ չի կարացել դրանից էլ բխող համապատասխանաբար խնդիրներ ունեն, ոչ կարացել է տնտեսագիտության այդ գիտակարգի մեջ, ոչ կարացել է մանկավարժության գիտակարգի մեջ, այլ մենք ունենք այդ տարբերակում ինչ նշանակում մանկավարժություն եւ ինչ նշանակում կրթության կառավարում կամ կրթություն, իսկ մենք դեռ դիտարկում ենք կրթությունը որպես ավանդական Սովետի Միությունից եկած, որը հիմնականում հիմնվում է գերմանականին, մանկավարժության գաղափար եւ ոթե education management-ը կամ education administration-ը, որը տարբեր այլ մեխանիզմներ ու այլ տարբեր դիսցիպլինայի տրամաբանությամբ է առաջանում։ Ես մենակ մի բան այստեղ ունացեք, որ ես վերահսկումը ոչ թե ասում էի կրթական կոնկրետ ծրագրերի վերաբերյալ, այլ ես անդունի
ես նկատի ունեի այդ վարչական աշխատակիցները, կոնկրետ այս բառում դեկանով, որ ստանձնում է ֆակուլտետի ադմինիստրատիվ կառավարումը, նայ, այդ իր պահանջները, որ դրված այդ ինքը ստանձնելա պարտավորությունները չեն զարգացման ռազմավարությունը այդ ապահովելու, այլ այդ գործիքները վերացնելը, իգոնե չգիտեմ, ես եթե տենց դեպ չգիտեմ, որ համասանում ինչ որ դեկանի այդ հիմքերով, ասեմ որ վերջ դու պիտի դադարեցնես քո պաշտոնավարումը, որովհետև դու ֆակուլտետի զարգացումը պայշտ ձևով չես իրականացել, բայց եթե խորանակ այդ նման ինքե շատ կան ֆակուլտետներում կարելի է դեկանային հստակ ասել որ այո դուք չեք կարող այլ ձեզ պաշտպանել որտեղ դուք գոնե մի տարվա կամ 3 տարվա կամ 30 տարվա դուք ստանձնած այդ պարտավորությունից ոչ մեկը չի կա ես այդ վերահսկում եմ որը իրականում խնդրեցումը շատ պարզ է եւ գործող համալսարանի իրավական բազան թույլ է տալիս դառնալ, ուղղակի թե որքանով ենք իրարում, խնդիրը այն է։ Մենք առաջարկ ներկայացրեցինք համաձայնվորի հետևյալ իրավիճակը՝ վերլուծություն եւ ամբողջություն։ Դեկանը, երբ որ ընտրվում է 5 տարով եւ ներկայացնում է ծրագիր։ Ինչ մեխանիզմ է գործում։ Ամեն տարի գիտ խորհուրդը գնահատում է դեկանի կատարողականը, բայց կատարողականի արդեն քանակական որակաշացուցիչներ չկան։ Գիտխորդները դե պարզ է գտնվում են մեծ ամասան դեկանների վերահսկողության ներքո, ինչ է ստացվում։ Դեկանը գիտխորդում ներկայացնում է ոչ թե կատարողական, որոշ դեպքերում կարելի ասել կենացի մակարդակի ինչ-որ ելույթ, գիտխորդը քվեարկում է բավարար և վերջացնում է կարևոր։ Այ եթե այդ քանակական եւ որակական ցուցիչները սահմանվեն, ինչու՞ մեր քանակությունը թույլ է տալիս փաստացնել։ Գիտխորհուրդը կաշկանդված լինի դրանով, ելնելով կատարողականից գնահատում իրականացնել։ Այս խնդիրը կլուծվի։ Դեկաններն էլ արդեն կաշկանդված կլինեն ներկայացնել ռեալ իրագործելի ծրագիր եւ ժամանակացույցով, հետո արդեն կլինեն հստակ գնահատման վատավորիք են նախորդ 5 տարիներում դրան չի ասել, միաթիվ ինքը առաջարկում է մյուս 5 տարիներում։ Եթե դուք շատ իգեք, ես հաշվետվություն բառ չօգտագործեցի, ես ելույթ բառ օգտագործեցի, դա հենց այնպես չէ։ Հաշվետվությունները, որոնք ավելի շուտ ելույթներ են, դրանք են կրթվում։ Հաշվետվությունը գրավոր չի Հարցանագրությունը հարցանագրվում է։ Չէ, հաշվետվություն գրավոր հաշվետվություն է, երբ տարվա աշխատվածքով ինչ արել։ Ոչ թե որ բանալու ներկայացի, որը հետո չի ֆիքսում։ Դեկանը ձևավորում է դիտորը, դիտորը կընտրում է դեկան։ Ձեռք ընդեղը, ուժոս ընդեղը։ Չէ, շարունակական ժամանակ է։ Բայց թե նոր դեկանը ինքը հաստատի դիտորը ձևավորել։ Բայց պարոն Վանեսյանի ասացի գլխավոր դրույթը դա մենք պետք է նայենք որ քանակական եւ որակական ցուցանիշեն պետք է շեշտադրել ասեմ ինչու որովհետեւ երկու տեսանկից է դա կարագն է եթե դեկանը որևէ առնչություն որևէ կետ չի հղում նախքին նախորդ գործողության վրա նշանակում է ինքը կանոնադրական գործառույթի շարունակականություն չի ապահովում տենց էլ է գալի դիտարկել հա այսինքն նա ասում պետք է ասեն ինչն են քննարկում կամ եթե շարունակում է ուղղակի նաև կարող է դիտարկել որ նույնը ուղղակի կրկնում է հա եւ որ ասում ենք ցուցանիշներ նույն ֆինանսական կառավարման տեսենք ընդգրված է նախ առաջին փուլում պետք է դու իրականացնել օրինակ արտաժամկետում միջաժամկետում երկաժամկետում այս ինդիկատորները գործունեությունը դու չես իրականացել վերջ այն հաջորդում դու կարող ես նույն գործողություն ունենալ բայց քո ինդիկատորը կամ շեմը բարձրացնես կամ նվազեցնես կամ ինդիկատորը փոխես, որով դու չափելու ես նույն գործողությունը, որովհետև բոլոր դեկաններն են բազա ուսումնակրթական գործունեություն պետք է ծավալեն, դիտահետազոտական միջազգայնացում, հասարակական պատասխանատվություն, այսինքն տերմիների տեսանկյունից գործընթացի շարունակականություն։ Դա հենց կանոնադրական
պատասխանատվությունը։ Խոսքը գնում է որ պանո Վանեսյանը կոնկրետ ինդիկատորներով, որոնք կոնկրետ ասում են ինչքան ներդրում է եղել։ Իսկ դա էլ արդեն տատանվում է, եթե դուք ունենաք ֆինանսական կառավարում, վատ է սարել հաջորդ տարի քո ֆակուլտետի բյուջեն համամասնորեն նվազելու է։ Ուսանողը պակասել է, ճիշտ է, նշանակում օրինակ միջավայրը չես վերլուծել, շատ լավ բաներ մի բանանում ու համակցակի պակասել։ Գործոնները վերլուծել ես, ինչի արդյունքում է պակասել, հա, կամ ինչ առավելություն մրցակցության ունես, որ միայն դու ես լավանում եւ որևէ այլ կստորաբաժանում կամ բու Հայաստանի Հանրապետությունը ինչի անում։ Այնն է Հայաստանի Հանրապետության այս խիստ սահմանափակ տարածքում, որտեղ մենք ունենք մոտ 35 բու։ Եվ պետական, ես ասում 35, դա ավելի թիվը մեծ է, բայց մեր բնակչության հաշվով եթե մենք նայում ենք, ու ամենակարևորը, բոլոր բուերը եւ տարածաշրջանային եւ Երևանի հիմնականում կրկնվող կրթական ծրագրերի ներկայացումը, այսինքն մենք անգամ պլանավորման տեսանկյունից չունենք, օրինակ եթե այս տարածաշրջանը, չէ՞, միգուցե այս տարածաշրջանը ամբողջ ռեսուրսները կառուցվի այդտեղ, լինի IT ոլորտի ինչ-որ մի կենտրոն, հա, կամ օրինակ Երևանյան, այսինքն դա էլ խնդիր է, որ բոլոր բուհերը հիմնականում կրկնվող գործընթաց են, այսինքն ոչ պետականները փորձում են կրկնել պետականի իրավաբանական կրթությունը, այլ բուհեր բացում են իրավաբանական կրթություն գիտությունների ազգային ակադեմիան, որի ֆունկցիան այլ է, սկսում է իրականացնել մագիստրոսական կրթական ծրագրեր, ստացվում է մեզ մոտ այդ կրթության կազմակերպման խնդիր է, որովհետև մենք այդ մասնագետներին չենք բերում, մենք շրջանակում այդ դիսկուրսը ձևավորում, ասում ենք, գիտեք, մեկ շաբաթում քննարկում եք միտեղ լուծումները, որոնք են ուստի դրա արդեն առաջորդվում կրթության, ինչու մենք չունենք կրթության ռազմավարություն, հա, որպես պետություն, քանի տարի մենք նմանատիպ կրթության ռազմավարություն որպես գերակա գիտությանը չունենք։ Նո, միանշանակ համաձայնեմ չունենք, որովհետև այդ երկուսը Հայաստանի Հանրապետությունում գիտակրթականը պետք է փոխապակցված լինի։ Չունենք, այդպես պատճառով սենց հախորեն չփոխապակցված գործողություններ ունենք։ Նորմալիզացիա օրենսդրորեն են սահմանելու պաշտոնի երկու անգամ ծավալ արկելքը։ Գիտեք, եւ լավ է քայքական համակարգչամար, եթե չէ, եւ հա, եւ չէ։ Բացի մասնավորներից հասկական բոլոր մասնավորներին դասական։ Դե կներեք, նույն ուղղակի կրկնեմ, քանի որ շահում ենք այսինքն որպես լիրիկական զեղում, բարձրագույն կրթության մասին օրենքը իմ տեսանկյունն եմ ասում, հա, կոչվում է ոչ թե բարձրագույն կրթության մասին օրենք, իմ տեսանկյունից, այլ դա կոչվում է միայն պետական բուհերի մասին օրենք, բացատրեմ ինչու, այդ օրենքով չի կանոնակարգվում ոչ պետական, այսինքն մասնավոր բուհերի գործունեությունը, չի կարգավորվում միջկառավարական կամ միջպետական բուհերի գործունեությունը, ստացվում է մենք դա պետական բուհերի համար տալիս ենք տարբերակված մոտեցում։ Այսինքն ոչ հավասար մրցակցության կառավարումը, որը շնորհակալություն բերում է ոչ հավասար մրցակցության առավելություն, նույն օրինակ Ամերիկա Միացյալ EU-ը Ամերիկան ամասան, իհարկե պետք է ունենա մրցակցության առավելություն, որովհետև բոլոր փուլերում մենք տալիս ենք առավելություն միջկառավարական բուհին, բոլոր փուլերում տալիս ենք առավելություն օրինակ ֆրանսիականին, թե ավատարմագրման գործընթացում, թե ռեսուրսների, թե հարկերից ազատման տեսանկյունից, ամենամ ասում ես մոտ է փոխապակցված գործողությունը իրականանում է, ստացվում է մենք մշակում ենք պետական բուհերի մասին օրենք, որը էլի կրկին դիսկրիմինացիոն է, ինչու, որովհետև շարունակաբար Երևանի պետական համալսարանը որպես տերմին այդ բու էլի ունի կարգավիճակ։ Ես ոթե ասում եմ չպիտի ունենա, այլ ես ասում եմ բոլոր բերը պետք է ունենա մրցակցություն։ Ոչ մի բան նյութական, ոչ մի բան առանձին կարգավիճակ կար, որովհետև այն դրված է մայր բու ու այդտեղից էլ արդեն բխող համապատասխանապա ենթարկվական ամբողջ։ Չէ, օրենքում չկա գրված, բայց ինքնին պետական բուհերի մասին օրենքը, որովհետև չի կարգավորում ոչ պետականների միջկառավարությունը, իրականում հիմա դժվար ասել, որ Երևանի պետական համալսարանը պետական բուհ է, որտեղ ինքը հիմնադրամի կառավարիչն է, նախկինում պուակեր կարելի ինչ-որ ձև ասել, իրավական տեսանկյունից ինքը հիմնադրամ չի, այնուամենայնիվ ես ուղղակի կարաչարկեմ այս մեր քննարկումը ինչ-որ մի ձև ներառել այդ բարձրագույն կրթության մասնորենքի քննարկման շրջանակներում, բայց ուղղակի իրավաստեղծման մեջ մի հասկացում կա, ինչ որ մի կետի պետք է հասնես կարգավորում, հասնես մի մակարդակի, որ դասատ ռազմագոյը չի լինի, այդպես ասած, բայց նաև չկաղափարի հատկապես գիտակրթական ոլորտը։ Շնորհակալություն, բայց սկսել կներեք մի բան ավելացնեմ, մենք սկսենք ամենասկզբից, ինչ
կազմակերպա իրավական ձև պետք ունենա բուրգը։ Մենք սպորտներն ենք, կարտերներն ենք, հիմնադրամներն ենք ու ըստ էության ինչքան է կիրառելի գործող օրենքը հիմնադրամի նկատմամբ անհասկանալի է։ Միանշանակ վերջին ձերկետի սկսեմ, որ համաձայնեմ մեր բուհական համակարգում մենք ունենք տարբեր կազմակերպա իրավական ձևեր։ Այդ երեքին ասել մենք ունենք արտադրական կոոպերատիվ, հա, որովհետև մի քանի որ պետական բուժեր, որոնք կազմակերպա իրավական ձևով, բայց որ ասում ենք ԵՊՀ-ն ինքը պետակ հիմնադրամ, այսինքն որքան պետական, շատ կարևոր հիմնադիրով է։ ԵՊՀ-ի որպես պետական հիմնադիր, միևնույն է, հիմնադիրը Հայաստանի ապետության կառավարությունն է, իր գուքային պատասխանատվությամբ։ Լավ, սիրելի մասնակիցներ, անչափ շնորհակալություն եմ հայտնում ակտիվ մասնակցության համար, հատուկ շնորհակալություն մեր երկու բանախոսներին, պարոն Սողոմոնյանին և պարոն Խաչատրյանին, նաև ես ակնկալում եմ, որ մեզ հառիթ կնձեռնի նորից նմանատիպ քննարկումներ ունենալու, շատ առողջարար է նաև։ Ինչ եմ խնդրում, որ համարոտ ձեր կարծիքը ներկայացնեք նմանատիպ նախաձեռնության և ֆորմատի հետ կապված առաջիկայում, հա, տեսնում եք արդյոք այսպիսի նախաձեռնության զարգացում, միգուցե ֆորմատի փոփոխություն կարող ենք անել, թեմատիկաներ, հա, շատ այսպիսի քննարկումներ շատ է լինում, շատ է բոլորս ինչ-որ հարցերի մասնակցում, լավ կլինի, որ ինքը ունենա այսպես վերջնական ինչ-որ անպուբլիկ նյութ, որը ռեկոմենդացիա կլինի այս ոլորտի հակումներին, որը ինչ-որ ուշ կստանա, իմաստը այս ամեն ինչի, այս ամեն ինչը հասցնել համապատասխան երկմարմիններին, որոնք որ պատասխանատուն են կապոտակությունների համար կամ իրավը։ Շատ ճիշտ։ Այսինքն ինչ-որ արդյունք պետք ունենա, այլ որպես քննարկենք անցնենք։ Որպես քիտության մարդ կա ինչ-որ գործ, որ անում ենք, մենք վերջում անում ենք արդյունքի համար։ Նույնը ես քննարկում եմ, պետք է արդյունքը տեսանելի լինի ու չափելի ու մի առաջարկ տեղի վերաբերյալ կարծիք չեմ արտահայտի, բովանդակության տեսակետից թեման շատ կարևոր է, նմանատիպ փոխապակցված թեման է, եթե լինի շատ լավ, ես չգիտեմ ֆինանսավորումը, չգիտեմ նախաձեռնությունը որտեղից է, հա, կամ կա որևէ նախաձեռնության գաղափար, միգուցե շատ լավ է ստեղծել մի պորտալ, որովհետև մեր գործընկեր մի շատ կարևոր դրույթ ասաց, շատ քննարկումներ լինում է, հա, բայց մարդիկ չգիտեն որտեղ, օրինակ, եթե հիմա ձայնագրում են, ճիշտ է, կամ որևէ այլ փաստաթղթով եք արձանագրում, որտեղ այդ ամբողջությունը վերբերել, ափլոդ անել ըստ թեմատիկաների, որ որևէ մեկը կրթության գիտության համակարգի վերաբերել վերլուծություն ընդունա, մտնանակ ասի գիտե գիտության բաժնում, վերջին մեկ ամսվա ընթացքում, օրինակ, նմանատիպ նախաձեռնությունը այդ ուղղակի գաղափարը առաջարկում։ Հետո օրինակ նաև կա տոմսարկավ, ճիշտ է, տոմսարկում տեսնում ենք մշակույթային ինչ հնարավորություն կա, կինո ինչ կա, համեր կա, բայց որևէ տեղ, բացի արմակադից, արմակադին հիմնականում թիրախավորում են ոչ թե հայկական համատեքստը, այլ ավելի շատ պահանջարկը դուրս արտաքին, հա, որևէ պորտալ չկա, որ որևէ մեկը մտնի, իրեն հետարտող թեմաները գնա, հերթականությամբ բարձրի եւ ամենակարևորը դա տվյալների բազաներն է, որը հավաքվում է, հետո նաեւ մենք գիտության ոլորտի վերաբերյալ հանրակրթության ինչի մասնագիտական բացակայքը ցենց քննարկումներ կան, ցենց լավագույն օրինակներ կան։ Այդ լավագույն օրինակներն են մեր բուն, ձեր բուն բոլոր տեղերը կան, բայց դրանք այնքան չփոխապակցած փոքր ինկրեմենտներ են, որ համակարգային մակարդակում որևէ մեկը չունի այդ բոլորի վերաբերյալ տեղեկություն։ Ֆորմատը կապված մյուս անգամ, եթե Երևանից ավելի լավ գնի նախապես նախ թեման, ու եթե այսպես էլի սլայդ կամ ինչ-որ հարցեր կան, որ հաջորդ բանախոսը ունենա, նախապես ունենանք, որ այսպես համապատրաստիչ չլինի, էլի նաև մենք էլ մտածենք, մեր չգաղափար կամ կարծիք ունենք, կարողանանք ձևակերպել, որ նաև ավելի արդյունավետ ստացվի։ Ֆորմատն եմ իրականում այսպես մի քիչ այն հասկանալի է մասնակցության ֆորմատը, օրինակ ես չգիտեմ ինչ է մի սայլ, ես էլ այն մեկ այն մարդ, ասենք, ճիշտ է ինձ հեղավիրել է, որ հայտնվել եմ, բայց ինչ-որ մեկը կարող ավելի ենթուզիաստ մեկը կա, որ ուզում էր ասենք շատ մեծ
իդեալները սկեմը վերաբերյալ եթե ուզենան ներկայացնել, բայց եթե չգիտի սրա մասին։ Այսինքն այս տիպի քննարկումներն ու հանդիպումները պետք է բացվեն։ Շատ այն ողջանի կամ ինչ-որ տարածվի այդ ինֆորմացիան։ Մասնագիտական գործակալություններ կամ մասնագիտական կազմակերպություններ Հայաստանի Հանրապետությունում կամ չկան, կամ շատ քիչ են, դրանից էլ նմանատիպ ֆորմատներ առաջանում են, որովհետև ամերիկա միացյալ նահանգներում Պակիստան կառավարման մեծ խումբ, հա, ամբողջ 50 նահանգից բերում են մարդկանց, որոնք փոխապակցված են, գիտեն այդ ամեն մասը, ֆորմատի տեսակին ապետա գնահատել, որ որևէ մեկը նախաձեռնել նմանատիպ գնահատում, հա, փոքր ինչ-որ խումբ իրա ճանաչելը, եթե հարց առաջանա, կարող ենք դիմել մեր գործընկերներին, օրինակ ես անպայման դիմելու եմ մեր պանով Ասեն և իր գործընկերությունը, որ իրենք կարողանան կրթության տեսանկյունից հասկանան, որը գերակայություն ունի, հա, հիմնադրամի մասին օրենքը, ուղղակի մասին օրենքը, բարձագույնը, թե որը, որովհետև կրթության ոլորտի մարդիկ դրա իմացությունը այլ տեսանկյունից են նայում, մենք նայում ենք կրթության տեսանկյունից, դուք նայում եք ավելի իրավական ձեր դիսցիպլինայի տեսանկյունից, բայց կապը, որ ստեղծում են, դա շատ կարևոր է։ Լավ, կրկին շնորհակալություն մասնակցության համար, շատ արժեքավոր գաղափարների համար, շատ շնորհակալություն, իսկապես շատ կարևոր է, ինչ եմ ունեմ ասել, որ անպայման պետք է փորձենք նորից հանդիպել և բարի գիշեր։